Շատ բարի երեկո ձեզ, եթե դժվար չէ Երևանում բնակվողներ, Հայաստանում բնակվողներից էջից խմբագրվածներ գրում են, որ իրենք չեն ստանում notification, երբ որ ես live եմ մտնում, իսկ դրսի ապրողները այդպիսի խնդիր չունեն, եթե ինչ-որ մեկին գիտեք, որ ուզում էր լսել ու չի լսել, որովհետև կարող է notification չի ստացել, ասեք, որ չնեղանան, էլի չասեն live մտար չասեցի, notification չստացանք, խնդիրը ես չեմ, չգիտեմ ինչպես են խառնում համակարգերը, բենդը, մեկ վարքյան, բենդը, okay. Շատ բարևներ ձեզ, ես կխոսեմ այսօրվա ներքաղաքական անցուդարձի մասին և ձեզ կներկայացնեմ նաև տարածաշրջանի Իրանի շուրջ զարգացումների վերաբերյալ Իրանի ներսում, հիշեցնեմ նաև երեկ տեղեր ունեցել հեռախոս զանգ Հայաստանի Հանրապետության խունտայի իշխանության արտգործնախարարի և Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարի միջև Armenpress-ի ոչինչ չասող հայտարարության փոխարեն ես կփորձեմ հակիրճ կերպով ներկայացնել ինչպիսին է իրանական անդրադարձը, իրանական վերլուծական ալիքների անդրադարձը այդ հարցին, ինչպիսի նախաձեռնությամբ են իրենք հանդես գալիս և կներկայացնեմ թերքական ծրագրի որոշակի ատրիբուտներ գուժող երևույթների մասին, որոնք մանրամասն վերլուծության են ենթարկվել ռուսական փորձագիտական շրջանում, խնդիր կլինի, խնդիր չէ, շատ հավանական է ես կարդամ հոդված, որովհետև գտնում եմ, որ ինքը շատ կարևոր է, չնայած ես մշու աղջիկ էջում դնում եմ հոդվածները, գտնում եմ շատերը ավելի նախընտրում եք, երբ որ իրիկունը սենց նստում խոսում եք տնավարի, քան երբեմն ձեր օրվա ընթացքում էլ դուք չեք ունենում այդ ժամանակը հնարավորությունը ամբողջությամբ հոդվածը կարդալու։ Հիմա ուզում եմ այսպես լայվը սկսել մի հստակ հայտարարությունից, բոլորի հանդեպ, ովքեր հետևում են այս փոփոխություններին, բոլորս գտնվում ենք շատ լարված վիճակում, շատ երկար, ես գտնում եմ, որ այդ լարվածությունը չի դադարելու, զուտ էլի պատերազմաշունչ իրողությունների հետևանքով։ Ես որևէ պայմաններում, որևէ դեպքում, բարև Եվա ջան, եկեք այսպես ես հիմա փոխեմ սա, դնեմ արջևս, որտև այս տաբլետով էլ կոմենտները ամբողջությամբ ցույց չի տալիս։ Three devices, completely different behaviors on all devices. Մեկ վարքյան, sorry. Okay. Voilà. Ես չեմ գտնում, որ մեզ հարկավոր է որևէ դիկտատուրա եւ այլն, երկու բան կա։ Ես գտնում եմ, որ այն, ինչ որ կատարվեց նոյեմբերի 9-ին եւ չստացավ իր արժանի պատիժը, այսօր մեզ ավելի արագընթաց է տանում դեպի անդունդ, քան 2 տարի 7 ամսվա այս տարօրինակ այս կատարյալ աղետը, որը տեղի ունենում մեր հետ։ Եթե այն ժամանակ ավելի դանդաղ էր տեղի ունենում, ամեն օր, ամեն վայրկյան, երբ որ թուրքական խունտան զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության գործադիր, օրենսդիր, ուժային համակարգերում որևէ աթոռ, մենք կրում ենք ավելի մեծ կորուստ։ Որքան ավելի տարերային է ինքը զգում, որ այդ աթոռը իր տակից գնում է, այնքան ավելի շտապում է ոչ միայն ինքը, այլ շտապում է իր տերերի թելադրանքով, արագացնում են գործընթացներ, արագացնում են առաջ խաղացումներ թուրքական և վարձկան զորքերի։ Ես սա չեմ խոսում, որպեսզի ինչ-որ մեկին վախեցնեմ, ես օրինակ ոչ մի նոր տարվա չեմ կարողանում պատրաստվեմ։ Ես գտնում եմ, որ Երևան քաղաքում ոչ ոք չպետք է պատրաստվի ոչ մի նոր տարվա որպես տոնական ամանորի։ Մենք կամ պատերազմից 5 պակաս ենք, կամ համարյա պատերազմից 5 պակաս ենք։ Հիշեցնեմ, որ համարյա պատերազմը դա անգլիական independent պարբերականի
նշանաբանն է այն բոլոր հիբրիդային գեոքաղաքական շահերի, որոնք տեղի են ունենում ամբողջ մեծ մերձավոր արևելքում, որի շրջանակներում տեղի ունեցավ Հայաստանի գլխին եկած այս աղետը։ Ես գտնում եմ, որ խունտայի ներկայացուցիչ իշխանավորի հետ չպետք է հանդիպի որևէ մեկը, բացի իր կուսակցության համակիրներից։ Ես կարդում եմ, որ իմ քայլականների մեջ կա, պատգամավորների մեջ այդպես մի տասնյակ մարդ, այսօր politic.am ներգրել, որոնց կաշառել են 50,000 դոլարով։ Ես չգիտեմ այդ գումարը կհաստատվի թե ոչ, բայց իրենք գործում են այդ արագացված տեմպերով ծրագրի շրջանակներում։ Մենք կրում ենք շարունակական հողային կորուստներ, մենք տալիս ենք նոր գերիներ, մենք այսօր տվել ենք դեկտեմբերի 27-ին դեռևս տվել ենք զոհեր, ադրբեջանցիները եւ թուրքերը միացյալ մեդիա հարթակով ամբողջովին գերիշխում են Արցախյան հիմնախնդրի, հիմա նաեւ ողջ հայկական հիմնախնդրի վերաբերյալ ողջ միջազգային ինֆորմացիոն դաշտը։ Ես սա հատուկ ներկայացնում եմ, եթե դուք ընդդիմադիր ուժերից եք եւ ինձ լսում եք, ես երբևէ չեմ քննադատում որևէ մեկին, որովհետեւ չգիտեմ ինչը դուրս չի եկել։ Ես ներկայացնում եմ այն աղետը, որը այսօր տիրում է մեր գլխին, այն ուժերի կողմից, ովքեր ծրագրել են Հայաստանի հանձնումը Թուրքիային։ Եթե մենք ունենք այսպիսի խնդիր, ուրեմն պետք է բոլորս ամեն մեկս մեր տեղում այդ խնդրին ճիշտ լուծում տանք։ Ես նոյեմբերի 9-ից այս կողմ չեմ տեսել այդ ճիշտ լուծումը։ Ես չեմ տեսել այդ ճիշտ լուծումը։ Ես տեսնում եմ ուղակի ահարկու աստիճանի կամահրանք, արհամարանք, այն ամենի կապակցությամբ, ինչը կոչվում է հայ եւ Հայաստան թուրքերի կողմից։ Այսօր մեր ինֆորմացիոն դաշտը պետք է լծված լիներ բոլոր ընդդիմադիր գործիչներից սկսած։ Բոլոր, ես արդեն ընդդիմադիր չեմ համարում։ Ես գտնում եմ, որ մենք բոլորս ազգային փրկության շարժում ենք, ընդդեմ թուրքական խունտա իշխանության, որը արդեն օդային տարածքներ է բացում թուրք-ադրբեջանական օդանավների համար, թե քաղաքացիական եւ թե ապրանքատար։ Մեզ փորձում են արյունը լվալ Նախիջևանից Ռուսաստան տանող ճանապարհներով, քանի դեռ հանձնվում են Որոտան, Շուրնուղ եւ այլ գյուղեր եւ Կապանը եւ շարունակելու է առաջ գալ թշնամին։ Որտեւ ես այդ թշնամու ձեռագիրը ավելի լավ գիտեմ, քան դուք։ Եվ ես շատ այսպես առանց կոմպլեքսի ես կարող եմ կիսվել այս գիտելիքով։ Այսինքն ձեր բոլորի գործառույթները պետք է համապատասխանեն այն աղետի մասշտաբի ծավալի բովանդակության հետ, որը կախված է մեր գլխին։ Մենք բոլորս այսօր պետք է ուշի ուշով հետևելիս լինեինք Չավուշօղլու Լավրով հանդիպումը։ Մենք պետք է մանրամասնորեն վերլուծելիս լինեինք այս երկուսի հանդիպումը։ Մենք պետք է անմիջապես արձագանք տայինք, ինչ ենք կարծում այդ հայտարարությունների մասին։ Մենք պետք է ամբողջ ճակատով, ոչ միայն մերձավոր արևելքով, այլ ամբողջապես ասոցացվելով հակաթուրքական մերձավոր արևելյան նոր ձևավորվող կամ արևելյան միջերկրական նոր ձևավորվող հակաթուրքական կոալիցիային, այնտեղ լոբինգ պետք է անենք, ներկայացնելու, մերկացնելու թուրք իշխանությունների կոռումպացվածությունը, այդ կոռումպացվածության հանդեպ բրիտանական, ընդգծված բրիտանական եւ այդ ընդգծված բրիտանականին ծառայող շահաբեր գերմանական մոտեցումը, որը չի թույլ տալիս, որպեսի որևէ կերպ սանկցիաներ դրվեն Թուրքիայի վրա։ Եվ այն սանկցիաները, որ իբրև թե ամերիկյան օրենսդիր մարմինն է դրել Թուրքիայի վրա, գործարական չէ, որովհետև օրինակ S-400-ները դեռևս գտնվում են իր տարածքում, Թուրքիայի տարածքում, նրանք չեն պատրաստվում դրանից ձերբազատվել, չնայած Ստոլտենբերգը ինչ-որ հայտարարություններ է անում, եւ ասում էին, որ ինչ-որ տորպեդոներից ամերիկյան արդյունարտադրության Թուրքիային զրկելու են, բայց միևնույն ժամանակ, հասկանում եք, իրենց միջև բոլորի ԱՄՆ, Բրիտանիա, Գերմանիա, Իտալիա, Թուրքիայի միջև բոլոր ռազմաարդյունաբերական
բոլոր ռազմական այդ արդյունաբերական սեգմենտից բխող հետախուզական կարիքներից դրդված իրենք կանխավ ծրագրավորում են այս կամ այն սպառազինությունը զարգացնելիս իրենք կանխավ ունենում են այնպիսի մոտեցում, որ հնարավոր է, այդ ռիսկեր են, չէ, իրենք չափում, հնարավոր է այդ ռիսկերից մեկը լինի սանկցիան։ Եվ արդեն ունենալով իր տրամադրության տակ որոշակի տեխնոլոգիաներ, Թուրքիան այսօր հայտարարում է, որ ինքը կարող է առնվազն 2 թուրքական ռազմաարդյունաբերական կոմպլեքսների արտադրության տորպեդոներով փոխարինել այդ ամերիկյանները։ Ինչպես ասում են, թե գայլերն են կուշտ, թե ոչխարներն են ուրախ։ Այսինքն ամերիկյան հասարակության մեջ հատկապես ամերիկահայերի շերտում կասեն, տեսեք, մենք սանկցիաներ դրեցինք իրենց ռազմական արդյունաբերության վրա, բայց միևնույն ժամանակ իրենց գործողությունը կշարունակվի, որովհետև այդ զինատեսակները օգտագործվում են օրինակ Պակիստանում, Չինաստանին, այսպես ասած, սանձահարելու համար, օգտագործվում են Լիբիայում, այն նշածս վերոհիշալ արևելյան միջերկրականի կոալիցիայի դեմ օգտագործվելու։ Այդ կոալիցիան, չնայած որ Եգիպտոսի նախաձեռնությամբ ստեղծված է կոչվում է արևելյան միջերկրականի գազային ֆորում, գազահանքերի վերաբերյալ է եւ ի սկզբանե ներգրավում էր այն երկրները, որոնք միջերկրականում ունեն այդ ռեսուրսները, սակայն միևնույն ժամանակ արդեն Էմիրատները Եվս միացան այդ ֆորումին, այսինքն ինքը ունենում է գեոքաղաքական նոր մի կոնյուկտուրա, մի նոր լծակ, որտեղ կա հակաթուրքական էլեմենտ, այսինքն Էմիրատները գտնում է, որ Իսրայելի հետ համաձայնությունը, որի հիման վրա ինքը ստանում է որոշակի զինատեսակներ ԱՄՆ-ից, Իրանին սանձահարելու համար չի բավարարում, այսինքն այդ Իսրայելի հետ համաձայնությունը Աբրահամյան համաձայնությունը չի բավարարում, որպեսզի նա նաև սանձահարի Թուրքիային, իսկ իրեն դա հարկավոր է, եւ նա այդ ձևով միանում է այդ միությանը, եւ այդ միությանը պետք է միանանք մենք պետք է իմանանք այնտեղ ինչ է կատարվում, որովհետեւ եթե արևելյան միջերկրականի ամբողջ ռեսուրսային զարգացման մեծ հեռանկարները դնենք եւ համադրենք Եվրոմիության կարիքների հետ Եվ տանենք շատ ակտիվ լոբբինգ այդ ուղղությամբ, մենք կարող ենք Եվրոմիությանը դեմ տալ այն փաստին, որ դուք կարիք չունեք Անդրկովկասում ոտնահարելով մեր իրավունքները, մեր եւ այլ ազգերի մարդու իրավունքները, նման պատերազմաշունչ շարժեր թույլ տակ որ կատարվեն, ինչ է ձեր անվտանգության խնդիրներից մեկը դա էներգատարների բազմազանությունն է, որպեսզի դուք իբրև թե ռուսական շուկայից կտրվեք։ Մենք պետք է շատ հիպերակտիվ պետք է աշխատեինք այդ ուղղությամբ, որովհետև դա մեր անվտանգության համար եւս մեկ շերտ էր։ Ես գտնում եմ, որ եթե մենք լինեինք առողջ հասարակություն եւ ոչ թե զոմբոֆաբրիկաներից սմայլիկ դնող անասունների հավաքածու, ինչի մենք վերածվել ենք 2.5 տարվա ընթացքում եւ դրա մեջ կա բոլոր ընդդիմադիր դաշտի մեղքը, հատկապես նրանք, ովքեր խորհրդարանում են եւ այդտեղ լիքը քամելու, մեղքեր քավելու, այտենց տեղ կա ու դա շատ լուրջ խնդիր է։ Մենք դրա փոխարեն այսօր քննարկում ենք Կապիտուլյան Դավաճանի, որին իր նստավայրից եւ կամ կառավարականից դուրս շպրտելու առնվազն 4 առիթ է եղել։ Եղել է բազմություն, եղել է ազգային զարթոնք, մարդիկ ոտքի կանգնած, սրան հեռացնելու եւ չի եղել ընդդիմությունից այդ առաջնորդը, որը կառաջնորդի եւ մենք հայ ենք, թուրք չենք, եւ մենք իրաքցի չենք, եւ մենք լիբիացի չենք։ Ստիպելով ԱԱՑ պետ է, ՀՔՑ պետ է, քննչական կոմիտե է, այսինքն դուք այդ ռեսուրսը պետք է օգտագործեք։ Մտնեք ուղակի, կանդալեք այդ անասունին եւ տանեք, կազմեք ռազմական տրիբունալ եւ վարկյան առաջ ազգային փրկության կոմիտե ձեր կողմից իսկ համաձայնեցված տեխնացուի Վազգեն Մանուկյանի շուրջ։ Եվ այս խնդիրը, որ պետք է լինի ընդհանուր ընդդիմադիր դաշտ, որի հրամայականը այս ծաղրացու չէ, կոմպլիմենտ է, այս Դավաճանի, մեր հողը վաճառողի հրաժարականը պահանջելու այդ օրակարգով վաղուց էր կազմված,
Հայրենիք ԲՀԿ եւ ՀՅԴ վաղուց էր կազմված։ Մենք մինչև սեպտեմբերի 27-ը չտեսանք ամբողջական հանրահավաք բոլոր ուժերի ամբողջական ռեսուրսներով արտախորհրդարանական բոլոր ուժերի հետ միացյալ, բոլոր ՀԿ-ների հետ միացյալ։ Մենք չտեսանք դա։ Այն ժամանակ լիքը մարդ չնայած ես գտնում եմ, որ ցանկացած ընդդիմություն պետք է ուղղակի մի ամբողջ ուղեղային կենտրոն ունենա, որը զբաղված է Իրան, Թուրքիա, տարածաշրջան եւ այլն հետազոտելով, որովհետեւ մենք միշտ ունենալու ենք այդ պատերազմի վտանգը։ Մենք առնվազն, քանի դեռ Չինաստանը գտնվում է ՆԱՏՕ-ի ծրագրերում առաջիկա 10 տարիների ընթացքում, որպես հիմնական թշնամի թիրախ, մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած իրավիճակների եւ մենք այն երկիրը չենք, որը կարող է անվտանգությունը զոհաբերել, ազգային պաշտպանության մեխանիզմները դա հավատքն է, դա բանակն է, դա ընտանեկան մտածելակերպ արժեքներն են եւ այլն է, վայր դնենք, ինչ եթե ասում ենք, որ մենք լիբերալ ու չգիտեմ ինչ ենք ուզում, անուն էլ դնել կոռուպցիայի դեմ պայքար, այս ամեն ինչը կապիկություն է, եթե մենք անվտանգությունը ամենապարզ որակավորումներով չեն կարողանում ապահովել, մնացած բոլորը հեքիաթներ են, ուզում եք ունեցեք սոցիալիստական օրակարգ, լիբերալ օրակարգ, կոնսերվատորական օրակարգ, դրա համար ես որոշ չափով երեք նաև քննադատաբար եմ վերաբերել Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանի որոշ հայտարարությունների։ Իր մոտ հակառակն է, իր մոտ ազգային անվտանգության խնդիրը դրված է ճիշտ մակարդակի վրա, հանրային կառավարման խնդիրների առումով իր արձագանքը ես գտա բավականին թերի, ես գտա ինչ որ այսպես իր պատկերացման ֆուտուրիստիկայի ինչ որ դաշտից, կարծես թե արդեն բոլոր կռիվը հաղթել ենք, ամեն ինչ գրավել ենք, մնում է բոլոր արցախցիները քաղաքից գնան գյուղ, ոչ մեկ չծխի, ոչ մեկ չխմի, ոչ մեկ ինտերնետ չմտնի, սաղ սրբեր են դառնալու ու անպայման դեմոգրաֆիա չլինի։ Շատ մարդ չպետք է ապրի Արցախում, ես փակագծերի մեջ եմ ասում, երեք իմ ստատուսից ինչ որ այդպես ջղայնացածների կամ բան, ինչքան ուզում եք ջղայնացեք։ Ես իմ կարծիքին եմ մնում, ես չունեմ որևէ կուրկ, ես գտնում եմ կռապաշտությունը մեր բոլորի գլխին անես ճարիքա բերել, որը մեր համար արդեն 5000 կյանք արժի ու արդեն կորած տարածքներ արժի։ Կռապաշտություն, անձապաշտություն, ընդունել, որ կուսակցության ղեկավարը սաղ ճիշտ է անում եւ այլն եւ ոչ, երբ որ ճիշտ չէ խոսում, պետք է ասես ճիշտ չի սա։ Ճիշտ չի։ Ինչ է նշանակում Արցախում թող այսքան մարդ չապրի։ Պետք չէ Արցախում 500,000 հոգի ապրի, դուք եք որոշում։ Այդ որից ենք որ, այդ ով է տենց գլխից հանում թիվ ենք հանում, տենց էլի տենց խոսակցություն է էլի։ Սենց որոշեցինք, այսօր արտացական հենց ոչ չի կարելի, ոչ մեկ թող անձապաշտության չգիտեմ ինչի մեջ չընկնի ու ոչ մի լիդեր ինքն իրան բիսպիցի դիկտատոր թող չզգա։ Այդքան կայք, այս փորձանքը թող չլներ, մի քիչ համեստի մեջ մնացեք, անտանելի երեք լսել է երեք, ու ոնց որ բան լիներ սենց, audition before the Russians, էլի, ռուսների առաջ աուդիենցիա էր, ես դա չեմ ընդունում, ռուսների հետ համագործակցենք, աշխատենք, ռազմաբազա բացեն, բայց goddamn it, էլի սուվերենությունը։ Այն նոյեմբերի 9-ից այս կողմ, երբ որ ոչ մեկը ոչի բան չի արել, այս անասուններին չի հեռացրել, դուք սուվերենությունը ծախել եք, ուրեմն ակլորի պես ոչ մեկը չֆրֆրա։ Ու ակլորատիպ հայտարարություններ չանեք։ Այսօրվա հանդիպումը չպետք է կայանար, պարոն Ծառուկյան ջան, դուք չպետք է գնայիք այդ հանդիպմանը, կարևոր չի դուք ինչ եք խոսում, առհասարակ, դա էական չի առհասարակ։ Հիտլերի ձեռքը չեն սեղմում, Հիտլերի սենյակ չեն մտնում կապիտուլյացիայից հետո, ինքը քայլող քաղաքական դիակ է։ Ու սա առաջին անգամը չի, ես տեսակ սխալ է, առաջին անգամը չի։ Գնացեք ձեր նոր տարիներով չգիտեմ ինչերով զբաղվեք։ Ամեն մեկին առանց մտածելու տարածաշրջանը ոնց է շնչում, ինչ է ապրում, հա մի երկու բան կարող ատես լսել եք հպանցիկ։ Դուք ամբողջ հետախուզական չգիտեմ տվյալների, չգիտեմ ինչերի բազաներին որտեղից եք տիրապետում։ Որտեղից, ով է ձեզ տալիս այդ ինֆորմացիան։ Իսկականից։ Պարզվում է, հակի նամակ է եղել, ես տեղին եք կամպյուտերով նստած հասկացել եմ, երբ հատուրկը գալիս ոնց է գալիս։ Այդ սաղըտ գիտեիք, հա։ Ոչ մեկի մեջում ինձ հաթաթա չտա, ես ոչ ձեզից պաշտոն եմ ուզում, ոչ ձեր կամպանյան եմ, ինձ ոչի բան պետք չի, ինձ պետք է, որ դուք երկիրը չմսխեք, ինձ այդ է պետք, ու ես որպես քաղաքացի, առաջնային իրավունք ունեմ, որտև են մի ռեյս, և որ դուք մսխել եք 90-ականներին, մենք սաղըս երկրից դուս ենք եկել,
Լևոնա Նիկոլական խունտան ունենում է արդեն երկրորդ կյանք ունի։ Ես երեք Վազգեն Սարգսյանի ջարդված արձան եմ տեսել։ Դուք այսօր գնում եք այս անասունիմ մոտ ու ասում եք, որ բայց ես եկա իրան ասեցի, որ հրաժարական տա։ Դրսից չեք կարա ասեիք։ Ցույցից չեք կարա ասեիք։ Դուք ինչ եք պարլամենտ գնում, տատուս քայլականների կողքը նստում։ Դուք ինչ եք շիշ բռնողի կողքը նստում։ Ու ինձ ասում եք, իմ հետ մի խոսա, ոնց որ ասենք շիշ բռնողի, դու իրա կողքը նստած, դու իրա հետ հավասարի պես զրուցում ես, դու իրան բանի տեղ ես դնում։ Ես ամբողջ աշխարհին դուս եմ գալիս ասում եմ, որ այս անասունին իմ երկրի ներսում ոչ մեկ չի ուզում, որտեվ ինքը դավաճան է։ Աշխարհը ինձնից դա է սպասում, Ռուսաստանի Դաշնությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը մեզանից դա է սպասում, որ մենք այս անասուններին չենք ընդունում։ Աբսոլյուտ չենք ընդունում։ Դուք ասում եք ինքը գնաց մտավ, ասեց հրաժարական տուր, ես բացում եմ ռուսական պրեսան, ես բացում եմ արևմտյան պրեսան, ընդեղ դրված է ՀՀ կառավարության պաշտոնական հայտարարությունը, որտեղ նստած է մի նկարի մեջ Կոկոլը հերթական դավաճան Մակունցի հետ, իբր թե Մակունցի հետ է բանակցում, որպես իրանց խմբակցության չգիտեմ ինչ անասուն եզուհի, հաջորդ նկարում նստած է Կոկոլը, նստած է Ծառուկյանը, հաջորդ նկարում նստած է Կոկոլը, նստած է Մարուկյանը, ու վերևը գրած է, որ այդ անասունը անցկացրել է հանդիպումներ, ինչպես որ խոստացել էր, ընդդիմադիր ուժերի եւ իր խմբակցության ղեկավարի հետ, որպեսի կարգավորի արտահերթ իր եսիմ ինչերը։ Ձեր հայտարարությունները դրսում չեն թարգմանվում, չեն տարածվում, որովհետև կապիտուլյանտ իշխանության հետ խոսում են դրսից, խոսում են, դուք շատ եք սիրում դևիզ ասում եք, մենք մեր ժողովրդի կողքն ենք, այսօր դուք ժողովրդի կողքը չեիք, ու ասեմ ձեզ, երբ որ ձեզ պետք չի, ձեր ժողովուրդն էլ այդ ժողովրդի կողքը չի ցույցերի ժամանակ, ու պետք չի ինձնից նեղանալ, ես ձեզնից ոչ մի բան չեմ ուզում, ես ոչ վլոգեր եմ, ոչ բլոգեր եմ, ես ուզում եմ այնպիսի վարքագիծ բոլոր ուժերի կողմից, որի հետևանքը չի լինում Թուրքի-Հայաստան վերջնական գրավելը, որևէ մեկի վերջնական Հայաստան գրավելը, ինձ հետ է հետարքիր, ուրիշ բան, դուք իրար ոնց, երբ ճաշկերակ, գնացիք հարսանիք, եկաք, չգիտեմ Դուբայ գնացիք, ես ինչ գեցախ Դուբայները տեսել ենք, նորմալ ասախ, ինչ ուզում եք իրար արեք, Женитесь, разведитесь море рядом, բայց երկիրը մի մսխեք, ու երկիրը вообще փողն է հետաքրքիր չի, բարի ամենաբուն իմաստով, հայ որպես այդպիսին, վերանալու վտանգի տակ է, դուք եթե հայ ժողովրդի կողքն եք, ինչի եք հանդիպում Թալյաթի հետ, կարեք ինձ բացատրեք, ասենք Զորաբը, որ գնում էր Թալյաթի մոտ, կոմիտասն էլ ասում էր տղա ջան, այդ նարդին թող արի մի երկու հատ պատարագ լսի, հին որ պատարագ լսած լր կարող է ուրիշ ձև լներ, չէ, սա խոսում են պատմությունից դասեր քաղելու մասին, ոչ մեկ չի քաղում, դուք ուզում եք, որ ես ձեր պերսպեկտիվայից դիտարկեմ իրերի դրությունը, ասում եք, մենք պարլամենտում ցանկանում ենք անել այս քայլերը, որովհետև պարլամենտը պետք է ինչ-որ ծրվի, ինչ-որ չգիտեմ ինչ լինի, հետո այս ինչ հանձնաժողովում, այս ինչ բանը, ես դա հասկանում եմ, դա ներսի պրիզման է, ես հասկանում եմ, թե ինչի է ձեր պրիզման այդպիսին, բայց ես ուզում եմ, որ դուք այս մի պրիզման տեսնեք, այդ իմը չի, թուրքի պրիզման եմ ուզում տեսնեք, ուզում եմ պարսիկի պրիզման տեսնեք, ուզում եմ այդ պերսպեկտիվայից նայեք, երբ որ մի ամբողջ սադրիչ գործողություն է կազմակերպվում, որը նախերգանք է լայնածավալ հարձակման, որի նշանները մենք այսօր կարող ենք տեսնել նույն Չավուշօղլու Լավրով խոսակցության ընթացքում իրենց ժեստերից, երբ որ մենք ունենք այդպիսի վտանգ, գիտեք ձեր այդ ներքին այդ բաները ինչքան աննշան է, չի լսվում, ձեր պրիզման, ես ինչքան են մյուս պրիզման կարդում եմ, նայում եմ, հետևում եմ, ձենը անջատվում է, որտև ինքը էլ էական չի,
Եթե մենք խնդիր ենք դրել, որ մենք պետք է վարկյան առաջ կազմակերպվենք եւ փրկենք հայրենիքը, դա նշանակում է, որ պաշտոններ, աթոռներ, գումարները զոհաբերվելու։ Ձեր կարծիքով միգուցե ինչ որտեղ մտածում եք զոհաբերությունը, բայց դա ճիշտ խավարանա, այդ ճիշտ մոտեցումը։ Ու պետք է ճիշտը անել, ու այդ ճիշտ գիծը պահել մինչև վերջ։ Պահել հանուն հայրենիքի։ Լինի կուսակցություն, լինի կապիտալ, լինի մարդկային ռեսուրս, ամեն ինչը, ամեն ինչի առաջին որակավորումը դա հայրենիքն է։ Կոկոլն ու կեկելը պետական աննախադեպ ծավալի մասշտաբի բովանդակության դավաճաններ են, մարդասպաններ են, մեր երեխեքի մարդասպաններն են։ Դուք ձեր երեխուն սպանացի ձեռը կսեղմեք, կմտնես ու կասես հրաժարական գրեք, եկել եմ ասեմ հրաժարական տուր, թե կգնաս քնչական, բալկոնի տակից հոդվածներ կարդալու փոխարեն կմտնես, ձեռքից կբռնես, կասես չեմ գնում, մինչև ստեյս դուրս չգաս, այդ ավարային չձերբակալես։ Ես ոչ մի նման գործողություն չեմ տեսել, երբ որ տեսնեմ, ուրիշ բան կասեմ, բայց ես չեմ տեսել։ Ես տեսել եմ տարբեր երկրների օրինակներ, որտեղ այդ գործընթացը տեղի է ունեցել։ Այսինքն կա լայն փորձ, լայն պատմություն, այսպես որ եթե ցանկանում եք, ցանկացողը կարող է գնա մտնի, գտնի այդ դավթարները, տեսնի Ղրղզստանում ինչ են արել, այն մի տեղում ինչ են արել, մի տեղում ինչ են արել, ու վсё։ Մենք որպես պետություն ոչ թե տանուլ տվավոյ failed state ենք, մեր մասին այսօր նստած ուրիշները խոսում են նենց, ոնց որ սենց արդեն վсё դիակա։ Այսի դիակա։ Օրվա վերջում է կոկոլի նկարը Ծառուկյանի հետ։ Ինչին դե գրված է, իրանք ինչ են խոսացել, չի գրված։ Չի կարելի գնալ նման հանդիպումների։ Իսկ Մարուկյանը вообще ինքը տենց Միքայլով քաղաքական դիակել ինքն է, որովհետև այս ամեն ինչը դու ես արել։ Այդ Սասունից կերած չափալախդ, այդ մնացած կապիկությունները, այդ եզությունները, այդ ամեն ինչը, այդ քո գրպանային անասունությունները քեզ հանցակից են սարքում։ Դու չկաս այնքան, որ այսօր կանգնես միկրոֆոնի մոտ ու խոսես, որ յանամ թե դու ինչ որ տենց վարչապետի թեկնած ուլնելու, ինչ որ եսի ինչ ունես, դու չունես, դու չկաս։ Դու անտերների մեջ անտերագույնն ես։ Դուք անենց կապիկային կրկեսի եք վերածել երկիրը, որ չեք պատկերացնում։ Մի հատ էլ խոսում են, հələ մի հատ է խոսում են։ Ոչ մի կուսակցություն, ոչ մի ուժ, նրանք ովքեր հող են բերել եւ հողը պահել են, ես իրանց դեմ ոչ մի բան չեմ ասելու։ Պրինցիպիալ, մինչև իրանցից լավ բան անող, ավելի լավ բան անող չեմ տեսել ու չկա։ Չկա, սրանք ավելի կոռումպացված են, ավելի ուղն ու ծուծը թունավոր, թուրք, հողավաճառ, կնգավաճառ, երեխավաճառ, սրբավաճառ, սրանք պիղծերի պիղծն են։ Մեկը չգա իմ էջերում կամ նամակներում, մեկը ինձ, մեկը Քոչարյանի մասին, Սերժ Սարգսյանի մասին, Լյուբոյ Արցախցու մասին, նույն Բալասանյանի մասին, մեկը գեներալների մասին, մեկը մի այսքան չլսեմ։ Ես տեսել եմ դուք ստորագրել եք հուշագրեր, դուք բերել եք շշերով ջրեր, դուք կանգնել եք գոռացել եք դմդմփուեր եւ չգիտեմ դուխով եւ ասել եք որ դա ժողովրդական զարթոնք է, չնայած դրա մեջ ոչ մի հայկական երևույթ չկա ու ոչ մի հստակ օրակարգ չկա ու բեմի վրա կանգնած են բացառապես տգետ ախմախներ։ Մակունցի տգիտությունը չգիտեք, թե դդումինը չգիտեք, թե կոկոլինը չգիտեք, թե կեկելինը չգիտեք, որ մեկինը չգիտեք։ Եթե 90-ականներին սաղը շպանային գիտեմ, որպես անասուն հողավաճառներ։ Չկար, չեք կարա բանակցեիք, չեք կարա այնպիսի գործընթացներ լինեին, որպեսի մենք այս մեր անվտանգության խնդիրը ամբողջովին կորստի չմատնեինք, պատերազմող երկրում 83% շրջափակված սահմաններ հիմա 100% է դառնում։ Հիմա 100%, մի երկու սահմանոտ թռավ, մի երկու ղուրուշ ընկավ ձեռքներդ, մի մտածեք, որ դուք փրկված եք։ Երբեք մի մտածեք, որ դուք սիրիացուց լավն եք կամ իրաքցուց լավն եք։ Երբեք,
Ու вообще մի մտածեք, որ դուք այտենց հայրենիքի գլխին նստած ունեք, մեկը չմտածի այտենց։ Ու ոչ մեկի թող դիկտատորական կայֆեր չտանեն 21-րդ դարում։ Այս ինչ վիճակի հասցրեցիք, 2.5 տարի ժամանակ չունեք, չեք տեսնում այդ կապիկությունները, այդ իրար ֆրչաջիությունը, չգիտեմ ինչույությունը։ Հայրենիքը մի կողմ թողած, այդ ոնց է ձեր ժամանակա, հողը կորստի գնում, մենակ կոկոլը չի, սաղ կուսակցությունները, ով որ իրան բերել է իշխանության, ով որ աշկերը փակ է, բերանը փակել է, Արմեն Սարգսյանի գլխավորությամբ, ՀԿՑ-ի անասունները, որ գնում են հրաժարական տված ուժայիններին, բերման են ենթարկում։ Վիշի իշխանությունն է, Վիշին նացիստական իշխանությունն է, դուք եկել եք ժողովրդի կողքը կանգնել եք, ասում եք մենք ձեր պարտիզանական ջոկատներին հրամանատարություն անենք, ռեսուրս տանք այս կոմենկոմ, ախպեր ջան, մեզ էլ աստեղներս մինչև հասցրել, չենք ուզում սրանց, այսյանեյան, այս մեզ գակը տենց ասեք, հետո գնեք Վիշիի հետ չայ խմեք խոսքի, ու կուլիսային պիրիգավորներ տանեք, այդ կուլիսայինի մասը, այս հլը կամերաների առաջը, որտեղ է գարանտիա, որ այդ 17-ից մեկը կամերաների հետևում ուրիշ խաղերով չի զբաղված, այդ միտք է Հայաստանում, այդքան առևտուր, այդ աստիճան առևտուր, ոնց է հնարավոր դա, Թուրքիայի տնտեսությունը ահավոր վիճակում, կատարյալ բռնապետական դիկտատուրա, ամեն տվյալները աշխարհում լրիվ բացահայտված, Էրդողանի ընտանիքից սկսած իր ռազմաարդյունաբերական կոմպլեքսի ղեկավարով վերջացրած, իրանց կապերը Ալիևների հետ, Ալիևյան կլանի միլիարդատերները իրենց հանցավոր ցանցերը Թուրքիայից Ադրբեջան, մի քանի արաբական երկրներ, Ռուսաստան, մենք հիմա պետք է ունենանք ազգային փրկության կոմիտե, որ ամբողջ աշխարհով մեկ դրանց սրանց մաման լացացնում ախպեր, ես որ մամլոմիջոցը բացում եմ այս պատերազմի Տավուշյան դեպքերից հետո մանավանդ, սա հակահայկական, սա հակաարցախյան է, բայց ես տերում եմ Արցախից նստած մի հատ ձյաձ, ես լոքշի մեջ խոսում է բան, ընդ սրանք են, հա, դե գնաց բանի Գնաց հետը հանդիպման ասաց եկել եմ ասեմ հրաժարական տուր բան, այդ ոնց է ձեր խոսքերի դրսում չի լսվում, ոնց է դրսում չի լսվում ձեր ձեները, ոչ մի բան չի ասում դա, ոչ ոք չի խոսում հայրի դեմ կատարված, մարդկության դեմ կատարված հանցագործություններից, գերիների հանդեպ վերաբերմունքից, ինչի չկա, մշակույթի նախարարություն, որպեսի բողոքարկի մշակույթի կոթողները, մի հատ Արման Թաթոյանն է, Անդիմադիր գործիչներ կան, որոնք աշխատում են, գործում են, բարերարներ կան, մի քանի երկրներում վերջ, բայց չկա համապետական, լոբիստական դաշտ, որը լցված ինֆորմացիոն դաշտը լցնում է, հայկական խնդիրը, ցեղասպանությունը, չկա, ցեղասպանության մասին ոչ մեկ չի խոսում, ոչ միտեղ չի գրվում, բայց չի որ Սերժի վաղտ խոսում են ցեղասպանությունից, իսկ դեր ժամանակ չեն խոսում, Պրիչոմ այն ժամանակ, երբ որ մեզ իսկականից ցեղասպանում են։ Այդ ինչի՞ց է տենց։ Ուրեմն դուք լիքը սխալներ եք, չէ՞ արել։ Ուրեմն մենք պետք է չէ՞ ձեզ ասենք, որ այս ինչ բանը սխալ եք արել, չասենք, որ սխալ եք արել։ Մենակ պետք է Սեր Խոստովանենք։ Սա արյան վրա առևտուրը։ Դուք ձեր մանդատները Տավուշից առաջելը, Տավուշյան դեպքերից առաջելը առիթ ունեիք։ Սեպտեմբերին էլ առիթ ունեիք, վայր դնեիք ու թքեիք այդ թրքասեր կառավարության դեմ, պարլամենտի դեմ ու դուրս գայիք։ Թող իրանք նստեն այդպես կոմկուսով։ Իրանք թող նստեն, Լենան թող շարիկ գլորի, հանի սենց մի հատ գնդակ սարքի, պաստա Լուլուշին, Լուլուշը հանի այդ շարիկը ավելի իրան ավելացնի, մի հատ ավելի մեծ գնդակ, այդ սիսակ անասունին տա, այն մյուս անասունին տա, այն մյուս տենց, թող շարիկ գլորեն։ Ինչի ձևեր չկա, որ դուք իրանց ներկայացնեք որպես ոչ լեգիտիմ դիկտատուրա։ Այ քեզ բան, նայում ես Թուրքիա, նայում ես Հայաստան, տարբերություն չկա, նույն մեթոդիկայով։ Դուս ա գալի եզզի հայվանը, սաղի գլուխը կերել է, անասուն շունը, տնտեսության մաման լացացրել է եթիմ անտերը, հելել է, հաթաթը ասում է բանը, ատեց ա ներկայացրել ձեզ, ռուսական մամուլում եմ կարդում։ Ասում է անդիմադիր ուժերի հետ խորհրդարանական քննարկեց արտահերթ ընտրություններ։ Հաթաթայել տվեց բան, ես տիպես ովքեր են սրանք բան, ես որովա առավոտ վայրը Եզությանը չեմ, ինքը իմ համար անցագործ է, ինքը իմ համար չկա, ինքը թուրք է, ես թուրքերի հետ բանակցություն չեմ վարում, թուրքի հետ սեղան նստողի հետ բանակցություն չեմ վարում, թուրք է, թուրք անասուն է,
Այս ձևի խոսքի այսօր Էրդողան առավոտը զարթնել է։ Հիշում եք, չէ՞, որ ասում էի, Եվրոպական դատարանը մարդու իրավունքների անմիջական վճիռ է կայացրել, որոշում է կայացրել, որ Թուրքիայում հիմնական ընդդիմադիր ուժի ղեկավար Դեմիրտաշի կալանքը ապօրինի է եւ անհապաղ պետք է բանտից ազատվի։ Էրդողանը դուս եկել, ասել էր շատ բան ասում Եվրոպական դատարանը, թքած ունեմ իրանց վրա, ամբողջ օպոզիցիան վերակացել ու ասում է, որ Դեմիրտաշին իսկապես դու պետք է ազատես, դու տանում ես պետությունը, в общем, կատաստրոֆայի։ Այսօր հələ առավոտը սա օպոզիցիային բան արի, հաթաթա է տվել, ասում դուք ով եք ասեք Դեմիրտաշին ազատի բան։ Ով եք դուք вообще բան սենց էլի։ Ատենց եզություն մեկ էլ անում է կոկոլը, ես տեսնում եմ թուրքական ձեռագիրը, ես ուզում եմ հասկանամ, դուք Հայաստանում ապրելով այդ թուրքական ձեռագիրը չեք տեսնում, դուք ինչ-որ արդարացում ունեք Թուրքի հետ խոսալուց, Թուրքի հետ աշխատելուց, Թուրքի հետ նույն պարլամենտում նստելուց, չու կայֆ եք ստանում, դուք լեգիտիմացնում եք իրանց, եթե ինչ-որ մեկը նստած է Լենա Նազարյանի հետ խոսում է, Լուլուշի հետ խոսում է, իմ համար ինքը Լենա ու Լուլուշը, մարդիկ ովքեր թույլ տվեցին հայոց կոտորածը Արցախում եւ հայոց արցախյան հայրենիքի կորուստը։ Ես ես ուրիշ ձև չեմ կարում տենամ։ Դուք կարող եք հիմա ավելի քաղաքակիրթ եւ բարեկիրթ եք եւ ավելի գրագետ եք եւ չգիտեմ ինչ եք, դուք երևի տենց ուրիշ եզրեր եք տեսնում բան, տենց Գրիգոր Զոհրաբի պես է տենց եզրեր տեսնում, թողեք ես ձեր կյանքի կոմիտասը լնեմ, ասեմ կյանքեր, երբ որ տենց իրար հետ տենց թուրքի հետ նստած տավլիկ խաղում բան, ես մի քիչ շատ եմ վախենում ձեր գլխի ապագայով, ուզում եմ ձեր ուսերին մնա։ Թող ես ասենց լնեմ, որտեվ ես կգժվեմ, եթե չասեմ։ Հիմա անդրադառնամ երկու բանի Իրանի եւ Թուրքիայի հետ կապված, որ ընդդիմությունում ես լավ մտածեք, որովհետեւ ես սաղ սեպտեմբերին հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամեն օր պատմել եմ, այս պատերազմը ոնց է զարգանում։ Ամեն աստծո օր ես աղաչել եմ, պաղատել եմ, հանեք այդ անասունին, հանեք լարեք, չգիտեմ, ծխկեք, չգիտեմ ինչ արեք, մի բան արեք, սատկացրեք, հեռացրեք, հա, քաղաքականապես։ Ռազմական տրիբունալ պետք նստի, սաղ պետք պատմի, իրականիկով, իրանց թայֆով, ով ինչքան գումար, ով ոնց է սապոնվել, իսկ լիլուշներին, լուլուշներին ու կուկուշներին, մունուշներին ասում եմ, եթե դուք ուզում եք հայրենիքը փրկեք, ու այդ անասունը ձեզ ինչ որ տենց բլաքմեյլի է ենթարկում, ինչ որ ռոլիկներ ցույց տալու սպառնալիքով, Lady Godiva-ի պատմությունը պատմել եմ մի հատ լայվում, գտեք, դուք էլ կարդացեք, մենք խոստանում ենք, որ մենք այդ ռոլիկները չենք նայի, որտև մենք կամպրամատ կներենք, դավաճանություն չենք ների, ոչինչ, մարդեք, չգիտեմ, ընդեղ լուլուին իբր թե սպառնացել է կոկոլ անասունը, որ յանեմ ինչ-որ տենց ռոլիկ ունի, մենք սպասում ենք քո կնգա ռոլիկներին, անասունի ծնունդ, դու տենց անես, քեզ են անելու, այ եթիմ հայվան, Ուրեմն լուլու, չգիտեմ կուկու, մուկու, տեղով կա չկա, ումը տենց ռոլիկներով է, չենք նայ մենք այդ ռոլիկները, դուք պրոստը գործի մի գնացեք, մի հատ բունկեր գտեք, ընդդիմության հետ խոսացեք, մի հատ բունկեր գտեք, մտեք այդ բունկերը, ոչի բան մի արեք դրանց հետ, դուք ինչքան մնում եք, դուք երկիրն եք ծախում, դուք ծախում եք երկիրը, այդ ավելի մեծ հանցագործությունը է, քան ինչ-որ մեկ է իրավեպ ունենալը, իսկ անասունը, որ ձեզ օգտագործում է, Այդ դրա ամենացայտուն օրինակն է, թե դուք ինչ եզի հետ եք կապել ձեր ճակատագիրը ու դա ձեր քավարանա, ու մտածեք էլի ում հետ եք ճամփա գնում вообще, это վայտում անասունն, это եզի հայվանն, это շուննա вообще, որ ձեզ դրանով ինչ որ տենց վախացնի։ Այսինքն, if there is a will, there is a way։ Եթե դուք ուզում եք այդպես անել հանուն հայրենիքի, դուք կարաք դա անեք։ Եվ բկնել, եւ լկնել, եթե դուք կտրենց հանուն հայրենիքի եւ թքած ունեք աթոռի եւ փողերի եւ մնացած բազարների վրա, ապա այդ ձեր պուճուր մինի բազարնե վոյնի կթարգեք, որովհետեւ մենք ունենք մեծ պատերազմ, հա? Եվ մանդատները վայր կդնեք եւ դուրս կգաք։ Ուրիշ բան չկաստե։ Հիմա այն օրը, երբ որ Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարը խոսացել էր, եղել է Հադրութի դեպքերից հետո, Զանգիլանում փոխհրաձգությունների դեպքից հետո, մեր այսպես Armen Press-ը, մեկը իրանք տենց իրանք ժպիտների եթիմ քաղաքների ներկայացուցիչներ են, սա ժպտում են իրանք հայ սպանելուց ժպտում են, հայոց պետականությունը քանդելուց ժպտում են, Պետրոս իրան դնում է այշի տեղ հարցազրույցը կազմակերպում կոկոլի հետ, երկուսն էլ իրանց այշի տեղ դրած ազգին էլ հետը նստում են, как ни в чем не бывало, մարդ չի մահացել, ոչի բան չի եղել, իբրև թե քննարկում են լուրջ պետական հարցեր Երկու հանցագործ, Գյորինգն ու Հիտլերը։
Որոնք պետք է գյուլված հեռացված լինեն ամեն ինչից, հա, եթե իրանց մեջ արժանապատվություն կար։ Anyway, Armen Press-ը ներկայացնում է, որ երկու, այսպես 10 պարագրաֆ այսպես գրել են, երկու կողմերը խոսել են տարածաշրջանային, թվակցել է զոհերի համար, much to say about nothing։ Հետո բացում ես իրանական լրատվականները ու ասենց oh my freaking god։ Պարզվում է, այդ սաղ կրակոցների են գիշերը, որ մուշ հպնեի վաղոն, լևոնի ջեբի շուն, բիձա անասուն, պագոնա զրկված անասուն գեներալը կնացա, ու պանան ոչ մի հայտարություն չեմ սաղ գիշեր ոչ իվան չի ասել, Իրանի գեներալները չեն կնել։ Իրանի իսլամական, ինչ են ասում, հեղափոխության պահապանների կորպուսի գեներալներից մեկը, ով ստանձնում է հյուսիսային, այսպես հյուսիս-արևմտյան, հյուսիս-արևելյան Իրանի սահմանը Արցախի հետ որ կա, դրանք ուրեմն վերահսկելու գործառույթները իր վրա են, առավոտ գիշերից մարդը չկարում քնի, առավոտ 7:30 իրան ժամանակով, տինգ-տինգ հեռախոսից վրա լուրը գալիս է, որ այդ ձյաձյան գնացել է սահման, գնացել է սաղ զինվորների պատրաստակամությունը ստուգել է, տեսնի ինչ վիճակում են, պատրաստակամություն այս կոմենկում, ու իրանց հետախուզությունը, որ իրանք ունեն Տաջիկստանում, այդ հարավային շրջաններում, ուզել է, որ իրան գան ու իրան զեկուցեն, ասեն ինչեր անդե կատարվում, ովում վրա, որից հետո իրանք ներկայացնում են, որ դա չի եղել տազիկները հայերին կրակել, դա եղել է տազիկը տազիկին, որովհետև Իրանը, քանի որ լուրջ պետությունը, կոկոլիզմով չի տառապում, այնտեղ կոկոլական որևէ կուսակցություններ չկան, Սիրիայում ունի պատերազմի փորձ թուրքական սադրանքի հետ, սա դիտարկում է որպես պատերազմի, այսինքն ավելի լայնածավալ հարձակման նախերգանք, իրենց համար, իրենց սահմանի, Հայաստանի հետ ունեցած սահմանի անբեկանելիությունը, անձեռնմխելիությունը, անհատելիությունը ամենակարևորն է։ Դրանից կարևոր բան իրենց համար չկա, սաղ սահմաններով Աֆղանստանի հետ, Իրաքի հետ բան։ Իրանք ստուգում են, որից հետո լինում է հեռախոսազանգը, а я все пытаюсь понять, ով առաջինը ում զանգել։ Ինչ որ բան ինձ հուշում է, որ все-таки Իրանի դյաջնա զանգել, ոչ թե Հայաստանի, եթե Հայաստանը կասեմ, օքեյ, մի բան է լավ է։ Ու այնտեղ լրատվականները նշում են, որ իրանական կողմը ընդգծված ձևով հայտնել է իր անհանգստությունը, հատկապես Զանգելանի ուղղությամբ կրակոցների վերաբերյալ, որտեղ դա չափազանց մոտ է Մեղրիին, իսկ Մեղրիին գրում է լրատվական այսպես յիքյամյատ այսպես վերլուծություն, դա Իրանի հյուսիսային ենթակառուցվածքային համակարգի կարևորագույն զարկերակն է, որը նրան կապում է Ռուսաստանի Դաշնության եւ համապատասխանաբար այդտեղից դեպի Եվրոպա արծարծվող այլ ենթակառուցվածքների հետ, որը եւ հանդիսանում է իրենց անվտանգության առաջնային խնդիր ոչ միայն բեռնափոխադրումների եւ ապրանքաշրջանառության եւ առհասարակ նման տնտեսական գործարքների տեսանկյունից, այլ եթե գոյություն ունենան ավելի լայնածավալ մասշտաբային գործողություններ այդ վտանգ ներկայացնելով Մեղրիին որպես Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, ապա դա ստիպելու է որպես Իրանի Իսլամական Հանրապետությունը առանց այդ էլ ճկված շատ երևույթների տակ ստիպված լինելու փոխի իր գեոքաղաքական վեկտորները, որը հավելյալ ջանքեր եւ այլն է պահանջում։ Ու ինքը ուզում եմ ասեմ, փոխարեն ընտեն սիրուն թութուշ պուպուշ քաղցրանուշ լոխում ռախատ չգիտեմ ինչերով այդպես համեմված խոսակցության կարճ կապած Իրանի դյաջը զանգել է Հայաստանի եթիմին ու ասել է տղա ջան, հո դուք անասուն չեք, դուք դեբիլ եք вообще-то, դուք ոնց կարաք թույլ տաք, որ հադրութում սենց բաներ լինի, դուք չեք հասկանում, որ թուրքը դիվերսիաներ անելու այս կոմենկոմ, ինչ է կատարվում Զանգելանում, вообще ոնց կարանք ձեզ օգնենք էլի բան։ Ու ընդեղ իրանական լրատվականներում գրված է, որ առանձնակի տարակուսանք անհանգստություն է պատճառում այն հանգամանքը, որ Երևանը Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի քաղաքական ղեկավարները մայրաքաղաքում բազմած ինչ որ դեռևս չեն որոշել ինչ են իրան կարծում Արցախի կարգավիճակի երկրի սահմանների մասին, որտեվ եթե կա որոշակիություն, ուրեմն հորս արև Մեղրին մեկը մոտեցել է, Հելնեմ Գյուլը Մեսյանեյան վիճակներ պետք է լինի։ Այսինքն իրանական կողմը մեզ ուզում է հայտնի, որ հաշվի առնելով թե ինչպիսին է եղել հարձակման տեսակը եւ ինչպիսին է եղել դրանից պաշտպանվելու կամ դա հետ մղելու գործողությունների տեսակը,
Իրանք տարակուսում են, որովհետև օրինակ Սերժի վախտ այտենց բաներ չեր ելնում, իսկ այս անասունի վախտ ելնում է, պարալնում է, հունարեն ապառաբառը, այսինքն չափազանց շատ է լինում, ու Իրանը ասում է, եթե դուք ոչ մի բան չեք անելու, մենք ենք անելու ձեր տիրոջ մայրիկը, ու նաև կա ծայրահեղ, այսպես պրոիրանական, հին պարսկական, սարնիմնա, քարնիմնա, այտենց թեվել կա, որ արդեն իր աշխատություններում գրում է, ասում է, խեղճ ու կրակ հայ ժողովուրդը, պարսկական լծիտակից դուրս է եկել են, գելա չգիտեմ որտեղերը Հայաստանի իրանք նաև համեմատում են, որ դա իրանց տարածքը, ու вообще-то հայրը շատ ավելի չաղ ու բախտավոր կապրեին իրանց տնօրինության ներքո, հենց որ մենակ թուրքերը չի, որ տես նայում են ու շուրթերը լպստում են։ Հիմա ձեզ ներկայացնեմ Արա Այվազյան ու անդիմություն ու նաև խոճուճնոց անասուն եզի հայվաններ ու խոճուճնոց եզի հայվան անասուններին պաշտպանող իմ քայլական տատուս քայլական անասուն եզի հայվաններ, ինչ արել Իրանը, երբ որ իր սահմանի մոտ տազիկը սենց բաներ արել։ Իրենք որտեվ գրում են վարձկանների մասին նաև ձեզ ասեմ։ Իրենք գրում են վարձկանների մասին, նշում են, որ թուրքական բանակի signature style վարձկանների արկայությունը այդ շրջանում իրեն շատ մեծ անհանգստություն է պատճառում, իսկ կոկոլիկը փաստացի ոչ մի բան չի արել, ոչ պատերազմի ժամանակ, ոչ հիմա, որպեսզի մենք ունենայինք միացյալ հայ, ռուսական, իրանական, հակաաբեկչական գործողությունների կառավարման միացյալ կենտրոն, որը օպերատիվ ձևով մամազապապազականներ ցանկացած պատող վարձկանների ամոթանք է տալիս նաև նույն իրանական պրեսան, ադրբեջանական լրատվականների պրոպագանդային, թուրքական պրոպագանդային, ասելով հլմի սրանցնայի, իրանք բերել են այդ հատվածը լցրել են վարձկաններով, բայց միևնույն ժամանակ կեղծ լուրեր են տարածում, որ իբրև թե հայերը ռուսների օժանդակությամբ Ղարաբաղ են բերում եւ լցնում քուրդ վարձկանների, հա, որովհետեւ իբրև թե մենք ենք ահաբեկիչները, դա համար էլ իրանք ասում են պարսիկները, ոնց որ ես եմ 2 տարի ահա բացատրում, ասում են որ թուրքը երբ որ սադրանքը կազմակերպում, դա կազմակերպումը հատուկ այնպիսի լեգիտիմացման process-ներով, որպեսի հետո իր հարձակումը, կանխարգելիչ հարձակումը, այսպես ասած, ինքը կանխարգելումը իբրև թե այդ իրա նշած քուրդ վարձկանների, հայ վարձկանների ասալա, ոչմ իրանց կողմից ծրագրավորված հարձակումը, որպեսի գա ու սկսի պատերազմ, ու Իրանը չի ուզում։ Հիմա բացատրեմ բոլոր անդիմադիրներին եւ այլն, մենք է պետք է դրանով զբաղված լինենք, ինչ է անում Իրանը։ Իրանը այսօր եւ դատական վճիռ է կայացնում արագացված տեմպերով մի ծագումով ազերի քաղաքացու հանդեպ, որը ղեկավարում է այսպես կոչված հարավային Ադրբեջանի ազատագրման շարժումը։ Այսինքն իրենք թուրքական հովանավորչության տակ են գործում, իսրայելյան հովանավորչության տակ են գործում, գտնում են, որ Իրանի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքը ոչ այլ ինչ է, եթե ոչ Ադրբեջանի տարածք, այսինքն ներկայիս Ադրբեջանը հյուսիսային Ադրբեջանն է, իրենք հարավային Ադրբեջանն են, իրենք շատ այսպես, ինչպես որ Լիբանանում ա եղել, Լիբանանի հյուսիսում, Սիրիայի հյուսիսում, թուրքական հովանավորչությամբ, թուրքական անձնագիր ձեռներ ճարել են անձնագիր կտային, Սիրիայում տալիս են, Լիբանանում տալիս են, Իրանում Թուրքիան հələ չի հասցնում այդ ամեն ինչը կատարել, ու այդ նպատակով որ Իրանի Իսլամական Հանրապետությունը մաքսիմալ խթանում է, որպեսի քուրդ եւ այլ ազգային փոքրամասնություններ գան եւ բնակվեն Թուրքիայի հետ հարակից սահմանների տարածքներում, նաեւ Թալիշներ, որպեսի ազերական փոքրամասնությունը, այսպես կոչված հարավային Ադրբեջանի ազատագրման, չգիտեմ ինչ շարժում չսկսի։ Ուրեմն այս լագոդին դատավարությունը արագացված տեմպերով վճիռ են կայացնում, 6 տարով փակում են։ Մի հետարքիր բան ասեմ, երեկվա Չեչնիայի դեպքերից հետո, տեսեք նույն ժամանակ են եղել։ Այն ինչ որ սադրանք եղավ Հայաստանում, դրա հաջորդ օրը եղավ Չեչնիայում այդ սադրանքը, այսօրվա Մոսկվայի ռեակցիան ինչպիսին էր։ Կա մի հատ Վանեսա Կոգն անունով ամերիկյան քաղաքացուհի, որը 10-11 տարի է բնակվում է Ռուսաստանի Դաշնությունում, ամուսնացած է ռուսի հետ, ունի 2 երեխա, ռուս քաղաքացու հետ, ինքը ունի ՀԿ, որը կոչվում է իրավական նախաձեռնություն, դանչիկի ստիլի եզություններ, որը կենտրոնացված ձևով գործում է հատկապես հյուսիսային Կովկասի ռուսական ֆեդերալ հանրապետությունների տարածքներում տեղի ունեցող բռնությունների գործերով, ինչպես որ ասենք Լարա Հարոնյանը Շուշիում կվարտիրա էր վարձակալեր
ու Շուշիում ինքը իրականացնում էր, չէր վարձակալել, առել էր կարծեմ թե վարձակալել էր դարձրել էր իր հկայական գործողությունների կենտրոն, ինքը գալիս էր Շուշի, հանդիպում էր ինչ-որ կանանոնց հետ, այդ կանանիկ պատմում որ այս տղամարդիկ իրանց էսենարել են արել, ինքը գրում էր զեկույց, ուղարկում էր Սորոս դյադյային, այնտեղ գրում էր Այս տյոտյային, այս դյադյան ծեծել է, որտեվ այդ դյադյան, այն հայազգի ներկայացուցիչն է, ով որ անընդհատ կռվի է պատրաստ, ինքը չգիտեմ ինչ էս կոմենկով, որովհետև աս դարաձաշրջան է, ցավոք սիրտի ժողովուրդները գրիվներուն մեջն են եւ միասին չեն գնար գորասան քանքիստ ապրել, անոր համար հոստեղը դղամարդի գլան ագրեսիվ միլիտարիստ եւ բատրիարքալ, անոր համար իրենց գիներուն գծեցեն եւ անոր համար օհրաշք աստված ինձի վարդակույն ամազ աս դարօրինակ քրիչերին հոս գրգածե որպես ես իրենց փրկեմ գրող ուսևցավ ուրեմն այդ Վանեսա Կոգենը Ամերիկայում Լարա Արոնյանություն է անում ինքը վերցնում է ինչ որ դատական գործեր օրինակ բանտում նստած Ահաբեկիչ, որի գործողությունները կանխել է Ինգուշետիայի, Դագեստանի կամ Չեչնիայի ներքին գործերի նախարարությունը կամ հակահաբեկչական գործողությունների հատուկ սպեցատձելը, որոնք կանխել են ինչ-որ տեղակ, այդ եթիմներին վերցրել են, այդ իգիլական եթիմ անասուններին վերցրել են, մուլա հետ միասին բանտարկել են։ Այդ անասունը գնում է, սկսում է ներկայացնել, որ սրանք հանուն իրենց ազգի, չգիտեմ ինչի, ոչ ինչ որ եզություններ ոնց որ լարան ասում, այտենց եզություններ էլ էս ասեն, ու սենց անդադ փող աստանում, որ դրանց բանտերից հանի։ Այսինքն ինքը այնտեղ քաջալերում է այդ համայնքներում ու Կոգան ազգանունի վրա սենց մի հատ ֆիքսվեք ու անցնենք առաջ, այդ հասկացեք ինչի մասին է խոսքը, շատ հետաքրքիր է, որ իրանք իմենն է հյուսիսային Կովկաս են գալի, այտենց Գոդ Նիսանովի ցեղակիցներից են, ուզում եմ ասեմ։ Իրան այսօր Ռուսական իշխանությունները վերցրել են NKO-ի վերաբերյալ այն օրենսդրության հիման վրա, որտեղ օտարերկրյա ֆինանսավորում ստացող կազմակերպությունները պարտավոր են գրանցվել որպես օտարերկրյա գործակալներ եւ նրանց գործողությունները ենթակա են այլ որակի վերահսկողության եւ քննման եւ ըստ այդմ իրենք ռուսական իրավապահ մարմինները հաստատել են, որ նրա գործունեությունը ներկայացնում է ազգային անվտանգության վտանգ ու հավաքել են ծոցին ու տարել են, ընդ որում ինքը դիմել է ռուսական քաղաքացիություն ստանալու ու ինքը մերժվել է, ինքը դատվել է որպես օտարերկրյա քաղաքացի։ Այսինքն միաժամանակ Իրանում եւ Ռուսաստանի Դաշնությունում մենք տեսնում ենք երկու նման էակների կալանավորում։ Եթե մենք լինեինք իրապես ռազմական դաշինքի մեջ սինխրոն աշխատող այս հետաքրքիր միության մի շահկապ, որը մենք պետք է լինենք հանուն մեր շահերի, ապա մենք կտեսնենք Երևանում, օրինակ, Դանչիկի, Շմանչիկի, իրենց վերաբերյալ հետաքրքիր հետաքննություններ, այսինքն արգիշտի կոչված անասունի հայվանը, որը Շուշին է թալանել եւ այլն, եւ ինֆորմացիաներ է տվել թուրքերին եւ թուրքերին անձնագրեր է տվել խուջուճ անասունի օրդենների տակ, հրամանների տակ, մենք պետք է տենայինք խուջուճ անասունը եւ իր ձեռի տակ աշխատող արգիշտի անասունը եւ արգիշտի անասունից պատվեր ընդունող եւ իրականացնող, չգիտեմ այդ որ շրջանի паспорт կոնտրոլի անասուն մլիցեն, որը տվել է паспортներ թուրքերին, ովքեր մինչև այսօր դիվերսիաներ են իրականացնում, հələ որ մենակ Արցախի տարածքում գրավված տարածքներում, որոնք գտնվում են ադրբեջանական կողմից դեռևս օկուպացիայի տակ, բայց ես ձեզ հավատացնում եմ, որ եթե դուք անցնեք ձեր խոզաբդային բլինչիկային, չգիտեմ ինչներով աշկերներդ փակեք ու սկսեք բանակցել գնալ հանդիպումների կոկոլի մոկոլի հետ, ապա շուտով այդ դիվերսիաները հայախոս տազիկների կողմից, հատուկ ծառայության աշխատակիցների կողմից կտեսնեք նաև Հայաստանում, որոնք կօգտագործվեն որպես սադրանքներ, որպեսզի թուրքը առաջ գա եւ մտնի Հայաստան։ Ուրեմն այդտեղից սկսեցինք Իրանում, Ռուսաստանում փակում են երկու ազգային անվտանգությանը վտանգ ներկայացնող, սպառնալիք ներկայացնող եթիմների միևնույն ժամանակ հայտարարությամբ է հանդես գալիս Իրանի Թալիշների համայնքի ողջ ղեկավարությունը, որոնք հայտարարում են, որ իրենք մաքսիմալ դատապարտում են ցանկացած այսպես կոչված էթնիկ զտումների, էթնիկ զտում չէ, սահմանազատումների համայնքների միջև, Իրանի սուվերենության դեմ հանդես եկող այլ գործիչների հանդեպ իրենք հանդես են գալիս դատապարտող այսպես ասած հայտարարությունով, որովհետև գտնում են, որ մինչ հիմա թուրքական իշխանությունները, իրանք թուրք համարում են համ Տազիկստանին, համ Թուրքիային, ամեն կերպ շատ մեծ վտանգ են ներկայացրել ազգային փոքրամասնությունների հանդեպ, որ իրենց գործելավոճը լինի Ադրբեջանում, թե ինչպես նաև Արցախում, վերջերս կատարված պատերազմի ընթացքում ցույց է տալիս, որ թուրքը դա
այլ ազգություններ չհարգող, իր շահերին հետամուտ լինելիս այդ ազգություններին ոչնչացնող, կոտորող, ցեղասպանության ենթարկող եզի հայվան է։ Այսինքն Իրանը գնում է կոնկրետ քայլերի, ինչպես նաև հայտարարել է նոր զորավարժություններ, փորձարկում է ահազանգային մեխանիզմը հարվածների դեպքում Իրանի Իսլամական Հանրապետությունը ներկայումս գտնվում է ռազմական առումով, ռազմական իրադրության առումով շատ լարված վիճակում, որովհետև արդեն երրորդ թիմ ռազմական օդանավներն են հրթիռակոծիչ օդանավներն են ԱՄՆ-ի Դակոտա նահանգում գտնվող ավիաբազայից տեղակայվել մերձավոր արևելք, Հորմուզի ծովածոցում են գտնվում միևնույն ժամանակ ամերիկյան երկու էսմինեցներ, գումարած մեկ ատոմային սուզանավ, գումարած Իսրայելի մեկ միջուկային սուզանավ, որը իր երթը սկսել էր Սուեզի ջրանցքից սկզբում, շատ ցուցադրական ձևով, ամենևին չսուզված վիճակում, հետո անցնելիս հետո մեծ շրջադարձ է կատարել եւ արդեն Հորմուզ է հասել սուզանավ վիճակում, այնտեղ են գտնվում նաև իսրայելյան այլ ռազմածովային նավատորմի միավորներ, ինչպես նաև ռազմածովային նման միավորներ է դուրս բերել Իրանի Իսլամական Հանրապետությունը, այսինքն սա որակապես տարբերվում է 2.5 տարիների ընթացքում մինչև հիմա տեսած, մի քանի անգամ են եղել նման թեժացումներ, որոնք որակավորվել են որպես դեմոնստրացիա սիլի։ Այս դեպքում որակապես տարբեր է, որովհետև այդ ռազմածովային պոտենցիալը, որը դուրս է բերվել, ինքը շատ մեծ ռեսուրս է պահանջում եւ հենց այնպես չի համվում դաշտ ու պետքա շատ տեսպես նու հետևում եմ թե ռուսական եւ թե ամերիկյան ռազմական փորձագետներին Forbes-ը մի հետաքրքիր վերլուծություն էր դրել, որ սա միայն սպառնալիքի համար, սպառնալից տոն տալու համար չի միայն, որ այս զինատեսակները դուրս են բերվել եւ այսինքն իրանց մոտ կռվից 5 պակաս է։ Եվ ամեն վարքյան դա կարող է լինել, չկա ոչ մի երաշխիք։ Եվ իրապես կախված է ցավոք սրտի ամերիկյան ներքաղաքական գործընթացներից, ինչպես նաև իսրայելյան ներքաղաքական գործընթացներից, որին կարող է միանալ, որի գերակայության դեպքում Բենյամին Նեթանյահուի եւ Թրամփի ինչ որ տարօրինակ քայլեր, եթե անակնկալ իրենք ձեռնարկերից լինեն, Էրդողանի շահերից մաքսիմալ կբխի, ինքը եւս այս իսկ վարքյանին միանա դրանց, եթե ոչ այդ պերսպեկտիվայով, այլ եթե տեսնի, որ Բայդենն է գալիս իշխանության, նա արդեն իսկ խոստացել է Էրդողանի թիմը, որ իրենք պատրաստ են Բայդենի թիմի հետ աշխատելու, այնպես, որպեսզի ռուս-իրանական կապի մեջ սեփ խրվի, անկախ նրանից որտեղ, դա կարող է լինի Եմենը, կարող է լինի Լիբիան, կարող է լինի Սիրիան, Իրաքը, բնականաբար Հայաստանը առավել եւս։ Եվ իրենք այս տեսանկյունից անթակույց պահում են այն հաստարկը, որ իրանք պատրաստվում են պատերազմի։ Եվ հիմա անդրադառնամ մյուս շատ կարևոր հոդվածին, որը ես շատ մեծ հույս ունեմ, որ ավելի շատ մարդ մտիկ պիտի ունե, որովհետև այս վերլուծությունները շատ ավելի կարևոր են մեր անվտանգությանն վերաբերում եւ այս դիտանկյուններն են, որ ստիպում են, որ ես լայվ անելուց լինեմ մաքսիմալ քննադատական, լինի ընդդիմադիր ուժ թե իշխանական, որովհետև մենք գտնվում ենք պատերազմի թոհուբոհում։ Այդ լարվածությունը, որի մեջ մենք ապրում ենք, այդ ապաթիան, այդ մարդիկը, որ ասում են դեպրեսված եմ, մարդիկը, որ ասում են ապագայի վրա հույս չկա եւ այլն, այս բոլորը հիբրիդային այս պատերազմի համաշխարհային տարածաշրջանային էլեմենտներ են։ Իրանք նաեւ ունեն 21-րդ դարում հավելված պսիխոլոգիչեսկի ազդեցության, ներազդեցության լծակներ, որոնք շատ ավելի հաճախ հաղորդակցվում են աղանդների եւ կամ ինֆորմացիոն դաշտի ներազդեցության միջոցով, որտեղ լիքը պատոկ ֆեյք ինֆորմացիա է գնում ու լիքը գործիչներ չեն կարողանում ճիշտ ժամանակին ճիշտ որոշումներ կայացնել, ինչը չեմ կարող ասել օրինակ Նասրալլայի մասին կամ մյուսերի մասին, որովհետև Մերձավոր Արևելքում իրապես կան գործիչներ, կան ուժեր, քաղաքական կուսակցություններ, որոնք ուղղակի հսկայական փորձ ունեն նման իրավիճակներում, ինչպես հասարակության հետ վարել աշխատանքներ, չկորցնելով ժողովրդավար եւ մարդկային դեմքը, միևնույն ժամանակ վարել այն, ինչը շատ հետաքրքիր է։ Այս ուրեմն Իրանի ռազմավարությունը դիմակայել իր դեմ պատրաստվող ագրեսիային,
Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ռազմական ստրատեգիայում այսպիսի տերմինով է նկարագրվում կառուցողական դիմադրություն։ Ու շատ հետաքրքիր է իրենց դիվանագիտական կոմունիկեները կարդալ այն ինչը որ իրենք անվանում են այդ որակավորմամբ իրանք միևնույն ժամանակ կարողանում են եզրեր գտնել բանակցելու բոլորի հետ դա կարող է լինի Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան, այսինքն իրապես ճկուն, այս որ ես ասում եմ ճկուն նկատի ունեմ շատ խորը բովանդակալից աշխատանք, որտեղ լսում եմ մարդիկ կոպիան անում այս բառը կոպիային անում ինչ որ գաղափարներ, բայց շերտերը չեն տեսնում։ Իրանը եւ այլ հասարակություններ այս շերտերը կիրառում են իրենց հասարակություններում, Լիբանանում եւս, Իսրայելում եւս, ոչ Թուրքիայում։ Թուրքիան մեր համար մոդել չէ։ Առհասարակ թուրքական եւ ադրբեջանական ղեկավարության մոդելները մի ցիտեք։ Երբ որ խոսում եք, որ իրենք ինչ որ ինֆորմացիոն դաշտում չգիտեմ ինչ արեցին, դա նրանից է, որ այդ լուման ինֆորմացիոն դաշտում իրենց այս առաջատարության ներդրված է ոչ թե իրենց կողմից, այլ Բրիտանիայի եւ Իսրայելի հետախուզական ծառայությունների հետ համակարգված աշխատանքի շնորհիվ, այսինքն այդ թուրքի ղադրը չի։ Իսկ Իսրայելի դեպքում եւ Իրանի դեպքում մենք ունենք այնպիսի հետաքրքիր ուրեմն ռազմավարություն, ըստ որի հասարակությունը չպետք է կորցնի իր մարդկային դեմքը։ Թուրքիայում նման խնդիր չկա։ Ադրբեջանում էլ նման խնդիր չկա։ Մենք տեսնում ենք նրանց գորժգայլական, բավականին գեղական, այսպես ասած, մերձավոր արևելքի ստանդարտներով ոճը, որը ցավոք սրտի անհրաժեշտ է արևմուտքին վերոնշյալ, որ նշեցի Չինաստանի դեմ կամ Ռուսաստանի դեմ ինչ-ինչ գործողություններ անելու համար, իրենք պետք է ունենան այդ հավելյալ վայրագությունը գլուխ կտրելու, մարմինները մասնատելու, մարդկանց ծաղրելու, խաղաղ բնակիչներին առևանգելու, ավրելու իրենց սրբությունները, եկեղեցիները։ Հա, այդ ամեն ինչը պետք է իրենց նախապատրաստում են, մենք մեր վրա փորձ են անում, որ իբրև թե այդ ստահակների բանակը գնա եւ գրոհի հետագայում Ռուսաստանը եւ Չինաստանը։ Այդ իսկ պատճառով իրենց ցանկացած քայլի պետք է անմիջապես համատարած պատասխան տրվի, թե ընդդիմության կողմից, թե պետական կառավարման մարմինների կողմից, թե դատախազությունը, բոլորը պետք է տան։ В общем, հիմա հաջորդը որ ձեզ կկարդամ ռուսական անալիտիկա է reafan.ru-ից կգցեմ հոդվածը Турция готовит новые провокации в Нагорном Карабахе։ Ես ուզում եմ ձեզ ասեմ մեր ասելով դեկտեմբերի 27-ին մեր ասելով խնդրում եմ զգոն եղեք, խնդրում եմ ուշադիր եղեք, վարկյան առաջ հանեք անասունին այդ աթոռից, որպեսզի այնտեղ նստած լինի այլ գերագույն գլխավոր հրամանատար, որպեսզի պնայում նստած լինեն այլ մարդիկ եւ ածույում նստած լինեն այլ մարդիկ, որտեղ նրանք ովքեր հիմա են Արցախյան պատերազմի աղետի հիմնասյուներ են, իրենք բոլորը պետք է հեռացվեն։ Սա է իմ հիմնական շարժառիթը, որ ձեզ բոլորիդ ասում եմ, քնել չկա, չգիտեմ ինչ չկա։ Ուրեմն, несмотря на прекращение огня в зоне конфликта в Нагорном Карабахе и работу российских миротворцев по урегулированию обстановки, отдельные силы жаждут продолжить эскалацию конфликта ради своих интересов. К таким силам уже традиционно относится Турция, которая выступила на стороне Азербайджана в недавнем противостоянии с Арменией. После того, как Москва, Баку и Ереван подписали трехсторонние заявления о приостановлении боев, Анкара решила подспудно повлиять на ситуацию в Карабахе через провокационные заявления журналистов, активистов и даже первых лиц государства. Ինչի է սա կարևոր։ Սեպտեմբերի 27-ի հարցակումից առաջ էլ Տավուշյան դեպքերից առաջ ես առանձին լայվ եմ արել։ Ուղիղ նախորդին էր թե 2 օր առաջ էր։ Ադրբեջանի եւ Թուրքիայի հաղորդակցության նախարարությունները հանդես եկան հայտարարությամբ, որ իրենք ստեղծում են մեկ ընդհանուր մամլո հարթակ եւ որ իրենք համակարգելու են ինֆորմացիոն հոսքը։ Սեպտեմբերի 27-ից առաջ իրենք ներկայացրեցին այնպես որ վարձկաններ էին, չէ՞, արդեն բերել տեղակայել սեպտեմբերի 27-ին ընդառաջ։ Իրենք հայտարարեցին նաեւ դրան զուգահեռ որ ինչպես որ զորավարժություններ ու չգիտեմ ինչ էր, այդ զորավարժությունները Բաքվում միացյալ որ անցկացրել էին նույն շրջանակներում, նաև Ադրբեջան են բերվել թուրք լրագրողներ,
որպեսի այդ Տավուշյան դեպքերից առաջ հայտարարված ընդհանուր մեդիա հարթակը, որը արդեն Տավուշյան դեպքերից հետո ողջ միջազգային մամլոմիջոցներում ներկայացնում էր ադրբեջանական տեսլական առայն, որ հայկական զորքը Տավուշից մեծ սպառնալիք է ներկայացրել Ադրբեջանի հանդեպ, եւ որ Ադրբեջանը եւ Թուրքիան այլ հնար չունեն բացի միանալուց եւ միացյալ ջանքերով դեպի Եվրոպա գնացող նավթատարները ու գազատարները չարահաբեկիչ հայերից փրկելուց։ Եվ ուրեմն սեպտեմբերի 27-ի առաջին լուրերը, որ սկսեցին հրապարակվել, դա արդեն իսկ տեղում առաջնագծում ճակատում կանգնած պատրաստ թուրքական ալիքների, դրանք բոլոր Էրդողանյան են, ոնց որ համեկնա խոճուճնոց առաջին AM ֆակտորը, սա դրանցից են, նույնն են։ Այնտեղ կանգնած պատրաստ, պատմում է, թե ինչ է կատարվում։ Իրենց տեսլական արդեն պատրաստված էր։ Հիմա այս հոդվածում այս անալիտիկը, այսինքն անալիտիկները իրանք անդրադառնում են նախ ինֆորմացիոն դաշտին։ Պատերազմը սկսում է այնտեղից։ Եվ որ այնտեղ իրանք ոչ մի պատասխան չեն ստանում, դրան հաջորդում է սովորաբար կամ զորավարժություն, որպեսզի պատրվակ ընտրվի բերվի, բայց այդ պատրվակը արդեն պարոտ մարոտ եղել արդեն բերվում է, որ պետք է։ Եվ նաև բերում են այդ շրջանների իբրև թե խաղաղ բնակիչներ, բայց իրանց վարձկաններն են, թուրքամաններն են, իրանց կնանիկ երեխաքի հետ երբեմն, այդպիսին է իրանց տակտիկան։ Եթե դրան էլ պատասխան չի լինում, իրանց ոչ մեկ չի ոչնչացնում, հա? Իրանական կողմը, որ նշեցի, որ իրենց արտգործնախարարը մտահոգ է եղել եւ կամահրանքով եւ բարկությամբ են խոսում հայերի մասին իրենց լրատվականներում, թե ոնց մատեմատին չեն տալիս, պետք է անպայման լինի պատիժ։ Այսինքն մենք պետք է ինչ-որ վարձկանների վերացնենք, ինչ-որ ադրբեջանական զինվորների պետք է վերացնենք։ Նրանք ովքեր պատասխանատու են նման գործողությունների համար։ Եվ որ դա էլ չի լինում, արդեն իրենք սկսում են նախապատրաստվել հաջորդ этаպին։ Պատասխան չկա հաջորդ этаպին։ Հաջորդ этаպը արդեն իսկ գյուղերը գրավում են, որպեսզի դիրքեր գրավեն, այդ դիրքերում լինում են իրենց ռազմական կուտակումներ։ Դեռևս չկան որևէ խաղաղ բնակիչներ, ոչ մի համակեցություն, իրանք ճանապարհ ինչ որտեղ կառուցում են, բայց այդ հայերի համար չի, ու իրանք հայերի չեն պատրաստվում կիսվել։ Այդ իսկ պատճառով սույն վերլուծականը վերաբերում է նախ եւ առաջ, այստեղ ուրեմն խոսելու ենք ամենապրոերդողանյան հարթակներից մեկի մասին, որը ուրեմն Սիրիայի, Եմենի, Լիբիայի, ինչպես նաև Հյուսիսային Աֆրիկայի որոշ հատվածների թուրքական ռազմական գործողություններից առաջ ամենահիմնական, ոնց ասենք Կոկոլի Facebook page-ը, չէ՞, կամ գնում է Պետրոսի մոտ ինտերվյու է տալիս, թուրքերը հարձակվում են, Յենի Շաֆակը իրենց Պետրոսն է։ Եթե այնտեղ գրվում է ինչ որ շրջանի մասին, ինչ որ հատվածի մասին, ուրեմն այդտեղ իրանց հանրությանը, իրանց ժեխին նախապատրաստում են, հա, ով որ վատանում է ժեխ բառից, որ տիպը նայրա Զորաբյանը ժեխ բառն ասել, լավ արե, ժեխ եք սաղդ, դուք Պետրոս եք լսում, դուք Կոկոլա Նիկոլա Լևոնական պանթուրքիստական այս անասունությունները հալածյուղի պես լսում եք, դուք ժեխ եք, այդ նույն ժեխից ունի Թուրքիան լիքը ու օգտագործում է։ Այդ ժեխին իրանք նախապատրաստում են այս ինֆորմացիոն հարթակով մտցնում են իրանց ուղեղը, որտեղ իրանց պետք է տնտեսական անկայուն վիճակում Թուրքիայի ներկայացնել, որ իրանք ունեն կայուն ռազմական գործողություն ու ներկայացնում են իբր տեսեք, մենք Լիբիայում կռվում ենք Եգիպտոսի, Էմիրատների, Իսրայելի, Հունաստանի, Կիպրոսի, Ռուսաստանի, Ֆրանսիայի դեմ, մենք սենց ամբողջ աշխարհը մեր դեմ է դուս եկել, որտեղ մենք ուզում ենք ճիշտ լավ սունիներ լինենք, իսկ իրանք չեն уզում, որ մենք լինենք, բլա բլա бла, այսինքն սա իր ռոպագանդան է, իր բռնապետական ռոպագանդան է, որ ինքը առաջ է տանում։ Ուրեմն прошло больше месяца после прекращения огня в Карабахе. За это время к Азербайджану отошла большая часть территории, прописанная в трехстороннем заявлении Путина, Алиева и Пашиняна, а на земле действуют силы миротворческого контингента Российской Федерации, который контролирует восстановление стабильности и порядка в Карабахе. Тем не менее, Баку и Анкара по-прежнему не могут успокоиться и рассчитывают захватить или как минимум поставить под свой контроль остальную часть района. Изготовим ենք Հայաստանի հանդեպ են նույնը անում, այստեղ քարտեզ կա, ես կգցեմ, հոդվածը բացեք чисто որպեսի քարտեզը վերցնեք, սեյվանեք, շատ լավն է քարտեզը։ Об этом можно судить, исходя из публикаций в турецких средствах массовой информации. Так, 17 декабря на сайте газеты Єній Шафак вышла статья с броским заголовком «Боевые действия в Карабахе только начинаются».
Ее автор, опираясь на известный факт, организованное при поддержке миротворцев возвращение беженцев в Степанакерт бесплатными автобусами, высказывает свое предположение, что таким путем в Карабах могут пробираться неизвестные боевики. Чакертный ремейдж. Причем как из Армении, так и поддерживающие армян курдские террористы из Рабочей партии Курдистана. Ուրեմն մեկ շաբաթ առաջ, այս նույն ձև ոնց որ գրել էին Արցախի մասին, նույնը գրել են Իրաքի Քուրդիստանի մասին։ Դրել են մեկ քաղաքի անուն, մշո աղջիկում կա եւ իմ Telegram ալիքում կա, քարտեզը դրված է որ քաղաքն է։ Գրել են որ այդ քաղաքը, այսինքն Օբշի Քուրդիստանի հետ օքեյ ենք, իրանք նույնիսկ Իրաքի հետ ընդհանուր տնտեսական պայմանագրեր եւ այլն, բայց այս մի քաղաքի հետ խնդիր ունենք։ Այսինքն այս թավշյաբանը, որ տեսեք օբշի մենք սամալյոտներ թռնում են, ճամփեքից օգտվում ենք, բայց այստեղ մի հատ քաղաք կա, կամ մի հատ գյուղ կա, որտեղ ապրում են ահաբեկիչներ։ Ու իրանց ժողովրդի մոտ զապրոգրամիրովանը շատ տարիներ, որ այդ քրդական աշխատավորների կուսակցությունը բոլորը ահաբեկիչներ են։ Ու իրանք ուզածի պես օգտագործում են։ Դնում են իրանց իգիլականներին, այդ կստати Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն դրա մասին մեծ զեկույց ներկայացրել, նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Ուրեմն իրենց ենթակա ահաբեկիչներին հագցնում են այդ կուսակցության քրդական իբրև թե կուսակցության գործիչների համազգեստներ զենքեր, ինսցենիրովկա են կազմակերպում, որ իբրև թե իրանք սադրանք են կազմակերպել։ Ու սովորաբար դա լինում է այն քաղաքը, որի կամ գյուղապետը կամ ղեկավարը, հա, ոնց է Կապանը, Սյունիքը, չէ։ Ամենա այսպես շատ ուժեղ հեղինակություն է, հայրենասեր է, օրինակ Իրաքի իշխանության հետ սերտ համագործակցության մեջ է կամ Բաշար ալ-Ասադի հետ, հա։ Եվ ինքը կոնկրետ կռվող է, իրեն ուրեմն ենթարկվում են մեծ թվով զինյալներ, հարգում են եւ այլն, իրան պետքա ոչնչացնել։ Ու իրանք թիրախի տակ են դնում ամբողջ քաղաքը։ Այս քաղաքում ապրում են ահաբեկիչներ։ Շուշիում ապրում են ահաբեկիչներ, պետք էր իրանց խփել, ասենց բաներ են անում։ Սեպտեմբերի 27-ից առաջ են իրենք լուրեր տարածել, որ Արցախում իբրև թե կռվում են քուրդ վարձկաններ, չգիտեմ այնտեղ ասալան чуть ли միտենց եսիմ քանի 100,000-անոց բանակ էին սարքել, եսիմ ինչեր էին անում։ Բայց էսա, այսինքն իրանք ներկայացնում են, որ կան ահաբեկիչներ Արցախում, որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի օժանդակությամբ սա օգտագործելու է որպես լեգիտիմ հիմնավորում Արցախի մնացյալ շրջանների հանդեպ իր հարձակումների համար։ Այսօր ընդ որում մի հատ ադրբեջանական ալիքից, Telegram կանալից ինձ ուղարկել էին բան, վիդեորոլիկ էին ուղարկել, որտեղ ցույց է տալի, որ ադրբեջանցի մասնագետներ Ստեփանակերտում տեղակայված ինչ որ էլեկտրակայանում, ինչ որ դիտարկումներ են կատարում։ Ես շատ կուզենայի, եթե Արցախից մարդիկ կան ու տեղյակ են, այս լուրը հերքեն, հաստատեն եւ այլն։ У այստեղ գրվում է, предполагается, что в автобусах, в которых перевозят армян, могут быть отряды из разных группировок РПК и армянские бандиты, заявляется на сайте одной из главных турецкой газеты. Թուրքական մամուլում է գրվում, ես հիշեցնեմ, ու մինչև Թավշյա իշխանություն չի եղել որևէ հայ իշխանություն, որը թույլ է տվել Բաքու Անկարա մերձեցում։ Եվ սա եղել է ընդհանուր Մոսկվա, Երևան, Թեհրան մեկ դիվանագիտական գիծ։ Այդտեղ Թուրքիան սեպը խրել է։ Եվ այդ մեկ սեպը Կոկոլն է ու ցանկացած Կոկոլի ձեռք սեղմող ու Կոկոլին իշխանության բերող։ Մի նեղացեք, երբ որ ես անընդհատ սա շեշտում եմ։ Եվ կամ 2 տարի բազարների մեջ գտնվող ներքաղաքական, ներիշխանական, աբիժնիկ մնացած չգիտեմ ինչ, ոչինչ չարած մարդիկ, որ ունեն ռեսուրս եւ կարող են անել ու չեն արել։ Кроме того, автор и его собеседник, отставной турецкий бригадный генерал Ихсан Башбозкурт, жалуется на то, что Азербайджан фактически лишен возможности контролировать прохождение автобусов с армянами через Бердзор, так как они передвигаются под охраной российских миротворцев по так называемому Лачитскому коридору.
Из чего тут же делается вывод? Россия якобы знает о готовящейся провокации в Нагорном Карабахе и помогает Армении. По мнению турецкого издания, целью всех этих мероприятий является стремление Еревана возвратить часть утерянных территорий, а также помешать возвращению азербайджанских беженцев на свои земли. Սա ավելի վտանգավոր մեդիա պորտալը, քան ասենք Հակին Ազը։ Ենի Շաֆակը ուղակի Էրդողանի ռազմավարական հաջորդ քայլի տրուբադուրն է, իրանց ակխաղաղն է։ Ինքն է այս լուրը տալիս։ Ու ինչ գրել է, ստատիկ ձևով ինքը դա կատարել է, ինչ գրել է, արել է։ Для того, чтобы разобраться пристально, что нам хотят сказать журналисты Ени Шафак, для начала стоит вспомнить об их собственной идеологической принадлежности. Мы уже приводили сообщение о том, что газету неоднократно ловили на распространении недостоверной, а иногда и откровенно лживой информации в интересах президента Турции Эрдогана. Так, после подписания заявления о прекращении огня в Карабахе и ввода российских миротворцев, Ени Шафак вели информационную кампанию, призванную оправдать перед читателем возможный ввод войск Турции в зону конфликта в Закавказье ради чаяний братского азербайджанского народа. Газета публиковала информацию о якобы проходящих в Баку акциях протеста с требованием вывести российских миротворцев и заменить их на турецких военных. Да? Уже тогда было понятно, что одно из наиболее говорливых турецких СМИ продолжит гнуть свою линию, требуя расширить присутствие страны в Закавказье. Теперь для этих целей используется карманный эксперт Ени Шафак и Анадолу, также заинтересованный в расширении турецкой экспансии в Карабахе, поскольку генерал в отставке Ихсан Башбозкурт, как сообщается на сайте газеты, является бывшим военным атташе Турции в Азербайджане. Ожидается, что террористы РПК и армянские банды, вторгшиеся в Карабах, осуществят все виды атак, чтобы предотвратить возвращение гражданского населения. В Карабахе наступил более тяжелый период борьбы. Настоящая борьба начинается сейчас. И все большее значение приобретает поддержка Турции, Азербайджана, открыто заявляет генерал. Или вот весьма красноречивая цитата Башбозкурта, показывающая откровенно агрессивный настрой турецких ястребов. В настоящее время язык, который понимает государство, это язык боевых действий. Если вы дадите ответ в военно-полевых условиях, вы устраните опасность. Вот это иранская гапара. Այսինքն խնդրում եմ ֆիքսեք, որ Էրդողանի Թուրքիայում չկա հակա Էրդողանյան ոչ ընդդիմություն եւ ոչ մամլո միջոց։ Սա խոսում ենք Էրդողանի ազդակ հանդիսացող մամլո միջոցի մասին, որտեղ ելույթ է ունենում հայտարարությամբ նախկինում Ադրբեջանում Թուրքիայի ռազմական ատաշեն, որը ասում է ներկայումս մեր այսօրվա ժամանակներում միակ լեզուն, որը հասկանալի է բոլոր պետություններին, դա ռազմական գործողությունների լեզուն է։ Եթե դուք պատասխան եք տալիս այսպես կոչված ռազմական պայմաններում, դուք հեռացնում եք սպառնալիքը։ Հիմա դուք ինձ ասեք, այս գաղափարախոսությունը ձեր կարծիքով Էրդողանյան իշխանության մոտ եւ կամ ու ստաբիլ տեմպերով 2 տարվա ընթացքում Էրդողանի տակ պարկած Ալիևյան Ադրբեջանում նոր կոնցեպտ է սա։ Այսինքն սա կոնկրետ գաղափարախոսություն է, պանթուրանական, որը իրենց դեվիզն է։ Եթե դուք ինձ լսում եք այն կուսակցություններից, ովքեր կոկոլին օգնել են գալ իշխանության, լինելով 83% այն ժամանակ, այն Սերժի ժամանակ են, որ չեք սիրում, հիմա 100% ենք դառնում, anyway, շրջափակված սահմաններով պատերազմի սպառնալիքի տակ ապրող երկիր։ Ձեր կուսակցություններում կան եղել են առընթեր ուղեղային կենտրոններ, ովքեր ձեզ բացատրել են, որ կա այսպիսի թուրքական գաղափարախոսություն, որպեսզի դուք ավելի մոտիկից քննեք այն մարդկանց եւ ուժերի փոխկապակցվածությունը այս մտածելակերպի հետ, որոնց հետ դուք կանգնել եք բեմահարթակին։
Այսինքն պետք է, չէ, սեփական սխալները ընդունել եւ ընդունել, որ այսպիսի մեծ սայթաքումներ ձեր կողմից փնոված նախկինները իրականում իրենք պետական գործիչներ են, իրենք չեն գործել։ Նման կերպ սարսափելի շատ մոտեցող պանթուրանական ծրագրերին քաղաքականություն վարել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Վարել է 98 թվականից այն կողմ անընդմեջ, քանի որ իրեն բոլորը թույլ եք տվել, որ ինքը իր գաղափարախոսությամբ հանդերձ նման մտածելակերպ կրող գործիչներով, մամլո միջոցներով, միջազգային ցանցով հանդերձ գործունեություն ծավալի Հայաստանի Հանրապետության տարածքում, որտեղ կան եւ ՀԱԿ, եւ այսպես կոչված ՔՊ, եւ այսպես կոչված ԵԼԿ, եւ այսպես կոչված լևոնականներ իրենց մամլո միջոցներով չեք գտնում, որ դուք ազգային անվտանգության խնդիրը մեկ կողմ եք նետել, խոսել, իշխանության բերել մեկին, որը 2 տարի շարունակ խոսում էր այսպես կոչված խաղաղասիրության, դեղին ծաղիկների, փամփուշտից զարդերի, հանուն ոչնչի զոհաբերվածների մասին։ Ձեր դիմացին է, եթե ասում է, в настоящее время язык, который понимают государства, это язык боевых действий, սա նման է խաղաղության նախապատրաստվողի լեզվամտածողության, դուք չունեք պարտականություն տեղյակ լինելու գեոքաղաքական այս վեկտորներից։ Իրանը ինչպիսի վեկտոր ունի, Թուրքիան ինչպիսի։ Այսինքն կարող է Սերժ չեք սիրում։ Դուք ուզում եք ասեք Սերժ չեք սիրում այնքան, որ իրայնադու Թուրքիա եք սիրում, այդ նշանակում է, որ ինքը Հայաստանի պետության համար ճիշտ արտաքին անվտանգության քաղաքականություն է վարել։ Եվ ուրեմն այն շարժերը, որ դուք ցանկացել եք ներքաղաքական դաշտում տեսնել, պետք է դա իրականացնեք ոչ հեղափոխական պայմաններում։ Էլի ռադիկալ ձևով, էլի ձերը դնելով եւ այլն, բայց definitely ոչ տրոյական ձի եւ ոչ աղանդավորների ԼԳԲՏ-ների եւ սորոսականների հետ եւ կամ լևոնականների հետ։ Եվ սա լևոնականության գիծն է։ Չկա Թուրքիայում այնպիսի հզոր կուսակցություն, ուժ, որը լեգիտիմ է, գտնվում է ամբողջապես ակտիվ քաղաքական դաշտում, որը քարոզում է, որպեսի Սևրի դաշնագիրը ամբողջովին վերականգնվի եւ դրա հետ միասին վերականգնվեն հայոց պետականության բոլոր շահերը եւ իրավունքները եւ ողջ հայազգը կարողանա իրապես ունենալ շրջադարձային մեծ հայրենադարձություն, ռեպատրիացիա դեպի իր վայր հող։ Այլ մենք հիմա ունենք իշխանություն, որը ռեպատրիացիան եւ պահանջատիրությունը իրավական որպես այդպեսին թաղել է, ինչպես նաեւ ամբողջովին ոչնչացրել է այն ամբողջական մեծ բանակցային հնարավորությունների դաշտը, արսենալը, որը ուզեք թե չուզեք, ստեղծել են նախորդ իշխանությունները։ Եվ որ դուք իրավունք չունեիք այդ ձեռքբերումները վերագրել այսինչինը եւ դա ջնջել։ Եվ ջնջեցիք Շուշին, եւ ջնջեցիք Հադրութը, եւ ջնջեցիք 7 շրջանները, որոնք կատարելապես մեր տնտեսական, առողջապահական, սննդի, ռազմական, ֆինանսական անվտանգության գոտին էին համարվում, մեր բուֆերային գոտին էին։ Առանց ստանալու երկաթյա երաշխիքներ մեր բոլորի ֆիզիկական անվտանգության եւ երկաթյա երաշխիքներ, որ առնվազն Արևմտյան Հայաստանը եւ Արցախը իրենց կարգավիճակով կլինեն երկրորդ եւ երրորդ Հայաստանի հանրապետություններ եւ մենք կորոշենք միանալ։ Դուք մեզ հիմա բերել եք ավելի ստորացնող կարգավիճակում, քան նույնիսկ քրդերն են հայտնվել։ Որքանով է լեգիտիմ ձեր աջակցությունը այս ուժին։ Ուզում է լինի Սփյուռքում զետեղված կուսակցական ինչ-որ մարմին, ուզում է լինի Հայաստանում։ Ինչու եք դուք վիրավորում եւ նեղվում, երբ որ մենք սա բացեիբաց ձեզ հարցնում ենք։ Չէ՞ որ ձեր պարտականությունների մեջ է մտնում հավասարապես ինչպես իշխող ուժերի ազգային անվտանգության խնդիրների երաշխավոր դառնալը։ Ինչու չեք դարձել։ Ինչու ես պետք է ռուս փորձագետների մոտ կարդամ այս հսկայական վերծանումը եւ ոչ թե ձեր յուրաքանչյուրիդ կուսակցությունների ուղեղային կենտրոններում։ Ուղեղային կենտրոնը մամլո միջոց չէ։ Ուղեղային կենտրոնում չես կարա լֆիկություն գրզողություն անես։ Լֆիկը եւ գրզոն ստեղծել են ճյուղեղային կենտրոններ, զոմբիների ֆաբրիկաներ, որոնք գրում են հայհոյանք։ Լֆիկ եւ գրզոյի խնամի։ Օրինակ, ձեզնից ինչ է գնում Իմ պես մարդկանց հետ համագործակցել, մենք ձեզ տանք ուղեղային կենտրոն ստեղծելու ճիշտ ռազմավարություն, որպեսզի դուք քաղաքական
դաշտի է քաղաքագիտության, պատմագիտության, իրավագիտության, դիվանագիտության, միջազգային տնտեսագիտության, բազում մասնագետների, որոնցով լեցուն է մեր հայրենիքը եւ մեր ազգը առհասարակ։ Ներգրավեք այնպիսի աշխատանքի, որպեսզի նրանք ունենան կոնկրետ ազգային անվտանգության հիմնախնդիրներից բխող, ձեր տեսլականը նաև առաջ տանող համապարփակ աշխատություններ։ Դրանք սրա համար։ Դրանք ազգային ակադեմիայի աշխատանքից տարբերվում են նրանով, որ գիտությունների ազգային ակադեմիան ինքը իրապես գիտական հենքով է այդ ամեն ինչը անում։ Ուղեղային կենտրոնները դրանք անաչառ, քաղաքականությունից ավելի չեզոք օղակներ են, որտեղ իմի են բերվում այդ գիտական դաշտի գիտելիքները, իմի են բերվում ձեր շարքերում նախկինում օրինակ ազգային անվտանգությունում կամ հետախուզական ծառայությունում կամ ռազմական ակադեմիայում կամ բանակում ծառայած որոշակի կոնտինգենտ կամ արտգործ նախարարությունում նախկինում աշխատած մարդկանց, ովքեր իրենց ներուժը կարող են պրակտիկ ռեկոմենդացիաների լեզվով ձեզ փոխանցել այնպես, որ դուք ձեր քաղաքական նկրտումները, ամբիցիաները իրականացնելիս երկիրը չքանդեք։ Ունի առնվազն 2-3 այսպիսի ուղեղային կենտրոն, Էրդողանի թիմը, մենակ իր թիմը, իր այդ կորիզը, գեներալ այդ Ադնան Տանրիվերդի մասին, որ ես խոսում եմ, իրենք մի քանի այդպիսի կենտրոններ ունեն։ Այդ էլ իրանց խելքը չի, Իսրայելի մեթոդաբանությունը, լոբիստական մեխանիզմը դա։ Եվ այդ ձեր ներ-հայաստանյան լոբիստական կենտրոնը աշխատի նաև Սփյուռքում ունենալ, որովհետև դուք օրինակ լիք ուսանողներ ուղարկում եք դրսերում սովորելու, ֆինանսավորում եք, հովանավորում եք իրենց ուսումը, նորմալ է, որ իրենց որոշակի հատված չի վերադառնում հայրենիք, իրանք մնում են ինչ-ինչ երկրներում։ Իրենց գործ տվեք այդ ուղեղային կենտրոններում։ Մենք սովորացնենք, հասկանում եք, այդ պետք է ամբողջը հայկական կապիտալից բաղկացած լինի։ Այդ դեպքում, եթե դուք ուզում եք Թուրքիայից 2 կիլո պամիդոր առնեք, ձեզ մի քիչ կներեմ, որովհետև դուք ինձ նաև ցույց կտաք, որ դուք բավականին խորամանկ հակառակող տակտիկայով միևնույն ժամանակ փորում եք Թուրքիայի տակը, այսինքն եթե Թուրքիայից գումար աշխատել, ապա միայն իր տակը փորելու համար։ Ինչը երբեմն կատարվում է Իսրայելում եւ Հունաստանում եւ նաև Կիպրոսում։ Միայն այդ ձևով է կարելի ընդունել այն ամեն ինչը որ դուք արեցիք։ Ես ինչի պետքա ուրիշ ռուս, իսրայելցի, չգիտեմ, բան ամերիկացի փորձագետների պուբլիկացիաները կարդամ։ Էս այն, որ ասում եմ համեստացեք, թողեք թող նորմալ մարդիկ աշխատեն, այլ ոչ թե 2-3 բան լսեցիք, ելնում գնում եք սրազու կամերաների դեմը սկսում եք մեծ խոսալ, խոսալով չի։ Խոսալով չի։ Նմ հսկայածավալ աշխատանք պետք է արվի։ Հետո այդ բոլոր ուղեղային կենտրոնները իրար հետ ընդհանուր սիմպոզիում ունենան, ազգային անվտանգության խնդիրներ, օտար երկրներից բերեք, անգաժիրվտյանեք, այդ դրանց ստեղծեք օտարներից ՀԿ-ների եւ տարբեր ԶԼՄ-ների ցանցեր, ժուրնալիստների եւ այլն, սա անեն բարեկիր ձևով առանց դիկտատուրա դառնալու, հերթով իրար պաստալով իշխանությունը։ Այդ ձևով է Իսրայելը ինքն իրան տենց դեմոկրատի բան դրել, դեմոկրատիայի տենց բան դրել ու աշխատում է։ Ես ինչ պետք է թուրքական կամ իրանական մոդելին հետևեմ։ Դրա համար ես որ լսում եմ այդպես ճառեր, որ դե թուրքերը, պարսիկները, իրանք իսլամից ելնելով այդպես են իրանց պահում։ Մենը ավելի հարուստ մշակույթ է եւ ավելի հին է եւ ավելի խելացի է եւ ավելի կարա շատ ավելի խորամանկ լինի կանոն հույներին ու պարսիկներին։ Ինչ չեն կանում։ Հերթով իրար փոխանցեք իշխանությունը։ Մեկ թողես լիբերալ լինի, մեկ թողեն կոնսերվատոր լինի։ Չէ, ով գալիս է, ինքը իր գեղում սենց ապրե, սաղ աշխարհը տենց պետք է ապրեն, մեկը ֆեոդալի պես ապրե, սաղը տենց պետք է ապրեն, մեկը սենց է, հոտեչ չի։ Մենք պետք է այս դարաշրջանի հայ տեսակը պահենք այնպես, որ ամբողջապես դարերից եկած մեր սաղ շկոլան ինքը այսօրվա դարում կարողանում է պրակտիկ իրագործի, դրա մեջ ինչ պրոբլեմ կա։ Գներեք, որսս դիթուր արեցի think tank-երի մասին, իմ լայվերը երկանս աղտը գիտեք, anyway. У танец, осма публикации я не шафаки других турецких СМИ могли бы выглядеть классическим маханием кулаками после драки, если не учитывать одно важное обстоятельство. И Азербайджан, и Турция не в полной мере довольны итогами Второй Карабахской войны, поскольку Баку и Анкара претендовали и продолжают претендовать, судя по материалам СМИ, на территорию всего Нагорного Карабаха.
Однако в военном плане союзникам не удалось провести окончательное решение карабахского вопроса, в первую очередь благодаря своевременному вмешательству России. Теперь вдоль линии соприкосновения стоят миротворцы ВС РФ, в том числе обеспечивая безопасность мирных жителей. А оказавшаяся неудел в этом раскладе Турция неистово скрежещет зубами и пытается показать себе и своим гражданам, что где война только начинается. Первоначально Эрдоган рассчитывал продавить решение на размещение турецких военных совместно с русскими, ссылаясь на так называемый идлибский вариант. Турция считала, что обкатанная ими схема в сирийском Идлибе, про которой они находятся в процессе мониторинга и продолжают поддерживать боевиков на местах, может принести пользу Анкаре и в Карабахе. Однако руководство России раз за разом отказывалось от подобных предложений, заявляя, что турецкие военные будут мониторить ситуацию в Карабахе только с помощью беспилотных аппаратов, а не личным присутствием. Откровенно провокационные заявления министра обороны Турции Хулуси Акара и главы турецкого МИДа Мевлюта Чавушоглу, которые сообщали о планируемом вводе своего контингента в Карабах, также неоднократно опровергались российской стороной. Провал Анкары по части агрессивного навязывания своей воли в результате вылился в откровенную истерику. Дошло до того, что Эрдоган на устроенном в Баку параде 10 декабря призывал себе в свидетели дух Энвера Паши, инициатора геноцида армян в 2015 году. Тем самым фактически турецкий президент заявил о готовности продолжить истребление людей и захватить еще больше армянских территорий. На фоне всей этой вакханалии у Анкары возникла острая необходимость продемонстрировать, что Россия якобы не в полном объеме выполняет миротворческие задачи, отдавая явное предпочтение одной из сторон конфликта, то есть является пристрастной при разрешении конфликтных ситуаций. Так и появляются подобные высказывания про боевиков в автобусах. С учетом того, что Турция, открытый союзник Азербайджана, активно и крайне агрессивно продвигающий позицию Баку по карабахскому конфликту, судить другие страны ей приходится исключительно по себе. Реальность, впрочем, далека от фантазий, проецируемых из Анкары. Российские миротворцы сопровождают не только армянские колонны с беженцами, но и военные колонны Азербайджана. В частности, в субботу миротворцы обеспечили безопасность движения колонны армии Азербайджана по территории Карабаха на участке дороги Шуши, Красный базар. Местные жители запечатлели на камеры движение автомобилей и строительной техники. Более того, это даже вызывало вопросы в армянских социальных сетях. Так что говорить о подыгрывании России какой-либо из сторон конфликта не приходится. Но и стоит напомнить, что только при посредничестве России Азербайджан на основании совместного заявления 10 ноября получил под свой контроль Агдамский, Кубадлинский и Лачинский районы, где во время войны они продвинулись минимально, несмотря на помощь разрекламированных турецких беспилотников. Ну, в общем, այստեղ արդեն վերջին հատվածը կարող եք կարդալ, что провокации в Карабахе силами неизвестных боевиков вполне возможны. Но только боевики эти будут не армянскими, как предполагали авторы Ерни Шафака, а турецкими. Էսա պատրաստվում էր դա։ Okay? Եթե մենք հիմա այս վարկյանից վաղը զինք պակաս չգիտեմ, այս անասուն ինչ հանենք չգցենք, ինքը մեր հետ ուժով խոսացող, վարձկաններ բերող, այս անասուններին անընդհատ զիջումներ անելու։ Այս հիմա բոլորն են կրկնում, բոլորը ասում են, դե արդեն սաղս էլ գիտենք, արդեն հոգնել ենք, էլ չգիտեմ ինչ։ Ես կհավելեմ, որ եթե այս հոդվածում խոսվում է Ղարաբաղի մասին միայն, հա, Լեռնային Արցախի մասին է խոսվում։ Ես կարող եմ հանգիստ ձեզ ասել, որ իրենց թիրախը Հայաստանն է, դատելով երեկվա որոշակի հայտարարություններից։ Այնպես որ շնորհակալություն, որ միացաք, եթե ընդդիմադիր ուժից եք, էջերիցս մի նեղացեք, հետևեք վերլուծականների, ստեղծեք կենտրոններ, որոնք բովանդակալից մոտեցում ունեն հայրենաշինությանը եւ պետականաշինությանը, որպեսի մակերեսային զոմբլո ֆակտորիներով, զոմբո գործարաններով, սերիալներով ու էժան շոուներով մեր ազգի գլուխը չուտեն։ Քրիստոնեությունը ունի մեկ պատգամ, պատգամներից մեկը, որ շատ եմ սիրում, որ ասում է դու ոչ թե պետքա բարեպաշտ ձևացնես այնքանով, որքանով դու տենց չես հասկանում սատանան ինչ է անում, ոնց է գործում,
այլ դու պետքա հասկանաս ոնց է աշխատում օծի ուղեղը։ Լինել խելացի, ինչպես որ այդ օծը, իր օծ մտածելակերպով։ Բայց դու այդ օծին սատկացնես քեզ շնորհված Սուրբ Հոգու ուժով։ Նորի սիմվոլիկան այդ սպիտակ աղավնինը, որը լավ լուր բերեց նոյ դյադյային, ունդեղ տապանից իջավ նոր մարդկությունը եւ այլն եւ այլն։ Պետք է հասկանանք ոնց է մտածում թշնամին, հարգելի դիմադիրներ եւ ընդդիմադիրներ, որպեսի այս ձևով նորից մեր ամրոցի դռները իրենց առջև չբացվեն։ Մերսի, որ նստեցիք, այս երկար լայվը լսեցիք, շատ շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, մաղթում եմ շատ լավ, հավես, բարի գիշեր։ Пока։